Հարգելի գործընկերներ, մենք նարկում ենք ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սպորտի, երիտասարդության հարցերի եւ ֆինանսավարկային բյուջետային հարցերով մշտական հանձնաժողովի համատեղ նիստը, օրակարգում Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեի կատարման մասին տարեկան հաշվետվություններ, եկամուտներից ախսերի կատարողականը, հատկապես կրթության գիտության ոլորտի կատարողականն են քննարկելու այսօր։ Ոլորտի ամփոփ տվյալներ ներկայացնելու համար խոսքը տանք պարոն Ջանջուղազյանին։ Պարոն Ջանջուղազյան, մոտիկ ասեք ամբյոնի մոտ։ Շնորհակալ եմ հարգարժան նախագահներ, բարև ձեզ սարգելի պատգամավորներ։ Ես կուզենայի ուղղակի օգտագործելով այս հնարավորությունը հիշեցնել, որ 2019 թվականից ներդրվել է ծրագրային բյուջետավորման համակարգը, ինչը բազմից սառից եղել է անդրադառնալու այս հանգամանքին, ըստ էության հնարավորություն է բացահայտել այն վերջնարդյունքները, որոնց ենթադրվում է, որ պետք է նպատակաուղված լինեն միջոցառումները, որոնց համար բյուջետավորվում են հանրային ֆինանսներ։ Եվ այդ տեսանկյունից տրամաբանական է, որ միայն հանրային ֆինանսների օգտագործման ուղղությունը կամ դրա չափը կամ առավել ևս դրա կատարման աստիճանը բավարար չի դատողություն անելու համար, թե որ չափով են այս կամ այն արդյունքները հնարավոր եղել նվաճել կամ մոտենալ վերջնարդյունքներին, այն նպատակներին, որոնք դրված են կառավարության ծրագրային դրույթներում։ Այս տեսանկյունից ես այժմ կներկայացնեմ միայն ֆինանսական ցուցանիշները և ենթադրաբար կփորձեմ մանրամասնել, եթե կառաջանան հարցեր կապված հենց ֆինանսների հետ, իսկ մնացած արդյունքային ցուցանիշները կամ ոչ ֆինանսական ցուցանիշները ենթադրվում է, որ իմ գործընկերները հնարավորություն կունենան մանրամասնել, պարզաբանել։ Միևնույն ժամանակ կուզենայի նաև ընդգծել, որ տվյալ դեպքում ճշգրիտ բանաձև և կապ վերջնարդյունքի և միջոցառման մեջ դժվար է փնտրել, ավելի շուտ խոսքը վերաբերում է փոխզիջումային ընկալմանը և այս գործընթացը շարունակական բնույթ է կրում, այդ թվում նաև 2021 թվականի համար է կիրառվել, ենթադրվում է, որ 2022 թվականի բյուջեի նախագիծը վերջնականացնելիս նույնպես այդպիսի հնարավորություն կլինի, որում նկատում եմ գործընթացում ներգրավված են նաև մեր հարգարժան պատգամավորները, ինչպես նաև հնարավորություն են ձեռված հանրության ներկայացուցիչներին մասնակցություն ունենալ, հաշվի առնելով, որ պետական մարմինները իրենց հայտերը բյուջետային տեղադրում են նաև իրենց կայքերում։ Եվ ըստ այդմ, վերադառնալով ֆինանսական ցուցանիշներին, կուզենայի նշել, որ 2020 թվականի պետական բյուջեով, եթե բյուջետային դասակարգման բաժիններով դիտարկելու լինենք, ապա երկու բաժիններում են ներգրաված այսօրվա օրակարգում ընդգրկված միջոցառումները՝ հանգիստ, մշակույթ և կրոն և կրթություն, որտեղ նախատեսված միջոցները օգտագործվել են գրեթե 95%-ով կամ շուրջ 177 միլիարդ դրամ։ Իսկ պետական մարմինների կողմից իրականացված միջոցառումներին անդրադառնալով կուզենայի նշել, որ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը 2020 թվականին բյուջետային 20 ծրագրի վերջնարդյունքներին մոտենալու նկատառումով իրականացրել է 191 միջոցառում։ Այս միջոցառումների բյուջեն փաստացի կազմել է շուրջ 171 միլիարդ դրամ, կամ ճշտված ծրագրի օգտագործումը կազմել է 95%։ Հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը ունեցել է համատաբար համեստ ցուցանիշ բյուջեի օգտագործման 326.5 միլիոն դրամ մոտավորապես, կամ ճշտված ծրագրի 98.9%-ը, այս դեպքում պետք է նշել, որ հանձնաժողովն ըստ էության միջոցառումներ չի իրականացնում, դա հանձնաժողովի պահպանման ծախսերի ֆինանսավորումն է։ Հայաստանի հանրային հեռուստառադիոընկերության խորհուրդը 2020 թվականին օգտագործել է պետական բյուջեից 7.1 միլիարդ դրամ կամ նախատեսված միջոցներն ամբողջ ծավալով։ Եվ Սփյուռքի
հետ կապված միջոցառումները թվով 5-ն են եղել, այս միջոցառումները նախատեսված են վարչապետի աշխատակազմի կողմից իրականացման ենթակա միջոցառումների ընդհանուր ցանկում, այն օրը, երբ ներկայացվում էր Վարչապետի աշխատակազմի բյուջեի կատարողականը, այս ցուցանիշները ներկայացվել են եւս մեկ անգամ, կուզենայի նշել, որ տվյալ դեպքում խոսքը վերաբերում է մոտ 101 միլիոն դրամ օգտագործմանը, որը ծրագրային ցուցանիշից գրեթե 35%-ով ցածր է եւ այս շեղումը բացատրվում է հիմնականում անցյալ տարվա համավարակի հանգամանքով։ Կուզենայի նշել ամփոփելով ֆինանսական մասը, որ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության համար նախատեսված եւ օգտագործված միջոցները 2019 թվականի համեմատությամբ գրեթե 9%-ով գերազանցել են կամ ունեցել ենք մոտավորապես 14 միլիարդ դրամի ավել ծախսեր, քան 2019 թվականին, բայց սա ամենևին չի ընկալվում որպես սահման եւ ինչպես գիտեք, կրթությունը շատ հաճախ առիթ եղել է դրան անդրադառնալու, ընկալվում է որպես արկա բազմաթիվ խնդիրների լուծման բանալի եւ հայտարարված է որպես առաջնահերթություն եւ դրա ուղղությամբ շարունակելու են իրականացվել անհրաժեշտ միջոցառումներ, հաշվի առնելով բնականաբար նաև համակարգի այդ միջոցառումները ընկալելու կարողունակությունը։ Այստեղ ձեր թույլտվությամբ ես կանգնեմ եւ եթե հարցեր կլինեն, կփորձեմ դրանց հետ կապված մանրամասնել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Պարոն նախարար, նախ ողջունում եմ ձեզ, պարոն Դումանյան, պարոն Շիրինյան, կառավարության մեր մյուս հարգելի գործընկերներ, ինչպես նաև ազգային ժողովի ինքայլը խմբակցության պատգամավորներ, ինչու միայն ձեզ, որովհետև միայն ինքայլի պատգամավորներն են ներկա, արձանագրենք այս քննարկմանը։ Իսկ ես ուզում եմ այնուամենայնիվ նաև օգտվելով առիթից հիշեցնել, որ առհասարակ բյուջեի կատարողականի քննարկումը խորհրդարանական վերահսկողության կարևորագույն գործիքներից մեկն է եւ թեպետ եւ օբյեկտիվ որոշ պատճառների այնուամենայնիվ կարծում եմ արժեր, որ անդիմության պատգամավորներից մի քանիսը եւս ներկա լինեին։ Ինչևէ, հարգելի գործընկերներ, հարցեր ֆինանսների նախարին։ Հարցեր չկան, պարոն Ժանջուղազյան, շնորհակալություն զեկույցի համար։ Այժմ հաճույքով կլսենք կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի պաշտոնակատար Վահրամ Դումանյանին, նկատի ունենալով այն հանգամանքը, որ պարոն Դումանյանի գլխավորած գերատեսչության մեջ մի շարք ոլորտներ կան, եթե կլինեն հարցեր, որ ճիշտ կհամարեք նաև խոսք տրամադրել ձեր տեղակալներին, պարոն Դումանյան, ազատ եղեք, համեցեք։ Ой, շատ շնորհակալ եմ, պարոն Հայրապետյան, որ ամբռնումով եք մտնում մեր գերատեսչության ծավալներին, փորձեմ ինքս ներկայացնել ըստ առաջացության դիմեմ գործընկերներիս, թույլ տվեք ողջունել բոլորին, բոլոր ներկաներին, հարգելի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, ներկայացնում եմ 2020 թվականի բյուջեի կատարողականի մասին զեկույց։ Զեկույցը երկու կետով կներկայացնեմ, առաջինը կրթություն, մշակույթ, սպորտ եւ հետո երկրորդ հաստատուխտը կընթերցեմ նվիրված գիտությանը, ավելի մանրամասն հարցերին հաճույքով կպատասխանեմ։ 2020 թվականին շարունակվել են բարեփոխումները ուղղված մատուցվող ծառայությունների որակի, հասանելիության եւ մատչելիության, միջազգային հարթակներում երկրի վարկանիշի բարձրացմանը, իրավական դաշտի կատարելագործմանը, աշխատաշուկայի պահանջներին համապատասխան կադրերի պատրաստմանը։ Միաժամանակ զգալի աշխատանքներ են տարվել պայմանավորված արտակարգ եւ ռազմական դրություններով։ Մեզ թափետրվել կապիտալ ներդրումներին, կրթություն, նախադպրոցական կրթություն։ Ընդհանում են նախադպրոցական կրթության մեջ երեխաների ներգրավվածության մեծացման ուղղված աշխատանքներ։ Այդ նպատակով 2020 թվականին ընդունվել է նախադպրոցական կրթության մասին ՀՀ օրենքը նոր խմբագրությամբ, մշակվել եւ հաստատվել է նախադպրոցական կրթության այլընտրանքային
ծախսա արդյունավետ մոդելները եւ դրանց ներդրման կարգը։ 21 նոր նախակրթարաններ են հիմնվել մարզերում, ապահովելով 462 5-6 տարեկան երեխաների ընդգրկումը նախադպրոցական կրթական ծառայություններում։ Ձեռք են բերվել մոդուլային տիպի 140 տեղ հզորության մսուր մանկապարտեզի բազմակի օգտագործման օրինակելի նախագծա նախահաշվային փաստաթղթերը։ Հանրակրթության համակարգում, ինչպես եւ 2019 թվականին գործել է 1335 պետական դպրոց։ Սովորողների փաստացի թիվը կազմել է 388422 2019 թվականի 361925-ի դիմաց։ 2021 թվականի փետրվարի 4-ին հաստատվել է հանրակրթության պետական իրերության բոլորովին նոր չափորոշիչը։ Ընթացել են իրավական ակտերի մշակման և լրամշակման աշխատանքներ, ուսուցիչների կամավոր ատեստավորման, վերապատրաստման, ուսուցիչներին և սովորողներին տրանսպորտային գումարների փոխհատուցման, դպրոցների զարգացման ծրագրերի մշակման, տնօրենի ընտրման, դպրոցների խորհուրդների կազմավորման և գործունեության, ՀՀ հեռավոր, սահմանամերձ լեռնային և բարձր լեռնային բնակավայրերի դպրոցներին ուսուցիչներով համալրելու հետ կապված, ինչպես նաև կարգ ուղղված կրթությունից դուրս մնացած երեխաների հայտնաբերմանը և կրթական գործընթացում ներառմանը։ Շարունակվել են տրամադրվել տարական դասարանների, սոցիալապես անապահով ընտանիքների և սահմանամերձ համայնքների երեխաներին անվճար դասագրքերը։ Կայուն դպրոցական սնունդ ծրագրում, որի շրջանակում տարական դասարանի երեխաները ստանում են դպրոցում սնունդ, 2014-19 թվականների ընթացքում ընդգրկվել է 6 մարս, 2021-23 թվականներին կընդգրկվեն մնացած մարզերը։ Ավակ դպրոցներում ստեղծվել են լաբորատորիաներ 87-ը ֆիզիկա, 84-ը քիմիա, 84-ը կենսաբանություն և 48 լաբորատորիա աշխարհագրություն առարկաներից։ Երևանում և 8 մարզերում ներդրվել է համընդհանուր ներառական կրթության համակարգը։ Մարզերի ընդգրկման գործընթացը շարունակական է։ Հաջորդ է, նախնական, արհեստագործական և միջին մասնագիտական կրթության ծրագրի շրջանակում գործել է 21 պետական ուսումնարան և 69 պետական քոլեջ 2019 թվականի 22-ի և 73-ի դիմաց։ Նպաստ է տրամադրվել 7512 նախնական մասնագիտական ուսանողների 2019 թվականի 6533-ի դիմաց և միջին ուսանողի 19457 ուսանողի 2019 թվականի 18859-ի դիմաց։ Շատ լավ, 2020 թվականի մշակվել են պահանջարկ ունեցող նոր մասնագիտությունների չափորոշիչներ գյուղատնտեսության, ռոբոտաշինության ոլորտների համար։ 2021 թվականի հունվարի դրությամբ 14 ՄԿՈ հաստատությունում ներդրված է աշխատանքի վրա հիմնված ուսուցման դուալ համակարգը։ 2020 թվականին մշակվել են համապատասխան հայեցակարգեր, որոնք քննարկման փուլում են, օպտիմալացման արդյունքում 4 պոակի վերամիավորման արդյունքում ստեղծվել է 2 պոակ։ ՆՄԿԿ համակարգում հեռավար վերապատրաստվել է 1313 աշխատակից։ Բարձրագույն և հետևական մասնագիտական կրթության ծրագրի շրջանակում ուսանողական նպաստներ ստացող ուսանողների թիվը կազմել է 10956 2019 թվականի 10735-ի դիմաց։ Կատարվել է սոցիալապես խոցելի խավերի 2 պատերազմների մասնակիցների, 2 և ավելի երեխա ունեցող ուսանողների, անապահով ընտանիքների, սահմանամերձ բնակավայրերի ուսանողների, հաշմանդամների, ուսման վարձերի փոխհատուցում, վարձավճարների փոխհատուցում 50-100% չափով։ Պետության կողմից առկա ուսուցման տեղերը 2020-21 ուսի տարվա համար ավելացել են 140-ով հիմնականում բնագիտական ոլորտում։ Մշակվել է բարձրագույն կրթության և գիտահետազոտական գործունեության մասին ՀՀ օրենքի նախագիծը։
օրենքի առաջին օրենքն առաջին ընդհանրապես ընդունվել է ազգային ժողովի կողմից 2000 կներեք ես 21 թվականի փետրվարի 11-ին սա ճիշտ է շարադրել մի հատ կճշտենք լավ արտադրոցական դաստիարակության Ծրագրի շրջանակում գործել է 44 մարզադպրոց եւ կենտրոն։ Մասնակիցների միջին տարեկան թիվը կազմել է 20239-ը, 2019 թվականի 20020-ի դիմաց։ Շատ միջոցառումներ չեն իրականացվել համավարակի պատճառով։ ՀՀ բոլոր մարզերում գործում են 575 ինժեներական լաբորատորիաներ եւ ռոբոտաշինական խմբակներ շուրջ 15000 սովորողով։ Միջազգային և Սփյուռքի հետ համագործակցության զարգացման ծրագրի շրջանակում սկսվել է կներեք պարոն Հայրապետյան, ես չքան ժամանակ ունեմ, որպեսզի ունենք, հա, ես հանգիստ ընթերցեմ, հա։ Սկսվել է ՀՀ-ում Ստարմուս ֆեստիվալ 50 տարի մարսի վրա փառատոնի կազմակերպման աշխատանքները հերավար եղանակով իրականացվել է համահայկական կրթական խորհրդաժողովը Սփյուռքի 34 երկրից շուրջ 300 եւ Հայաստանի ու Արցախի շուրջ 1000 ներկայացուցիչների մասնակցությամբ 2020 թվականին ՀՀ-ում սովորելու նպատակով դիմել է շուրջ 1000 օտար երկրյա Սփյուռքահայ քաղաքացի որից 69-ը ՀՀ բուհերում սովորում են անվճար հիմունքներով Սփյուռքի կրթօջախների համար ձեռք են բերվել շուրջ 35000 կտոր ուսումնական գրականություն։ Իրականացվել է շուրջ 170 սփյուռքահայլ ուսուցիչների վերապատրաստման հեռավար ծրագիր։ Օտարերկրյա 6 պետությունների 6 համալսարաններում, 2 թանգարան ինստիտուտներում եւ կենտրոններում կազմակերպվել է հայերենի ու հայագիտական առարկաների դասավանդում։ Մշակույթ։ Արվեստների ծրագրով ֆինանսավորվել է շուրջ 60 նախագիծ, 26 ստեղծագործական ծրագիր, 6 հանրապետական եւ 9 միջազգային փառատոն, 8 հոբելյանական եւ 11 մանկապատանեկան միջոցառումներ եւ նախագծեր։ Աննախար, ներողություն եմ խնդրում, որպես կանոն շատ դետալային մենք չենք ներկայացնում կարևորագույն արձանագրումները, որովհետեւ падգամավորները պարտավոր են ծանոթ լինել ամբողջությամբ փաստաթղթին, այսինքն կուզեի, որ հիմնական կարևորագույն հատվածները առանձնացնեիք, ներկայացնեիք, մնացածը արդեն հարց ու պատասխանի տեսքով։ Շնորհակալ եմ։ Թույլ տվեք այսքանը այս մասով ամփոփել եւ գիտության վերաբերյալ կարճ ներկայացնեմ, այնուհետեւ կատարողականը թվերով հնչեցնեմ, որից հետո հարցերի տեսքով պատասխանենք հետարգրող, նո արտահայտվենք հետարգրող հարցերի վերաբերյալ։ Գիտության մասով ՀՀԿԳՄՍ գիտության կոմիտեն գիտական ենթակառուցվածքների արդիականացումը պահպանում ծրագրի շրջանակներում իրականացրել է գիտական կազմակերպությունների եւ բուհերի գիտական մասի բազային ֆինանսավորումը, ինչպես նաեւ ֆինանսավորել է միջազգային գիտական համագործակցության ծրագրերը, ԵՄ շրջանակային հորիզոնտ 2020 ծրագրի մասնակցությունը, միջուկային հետազոտությունների միացյալ ինստիտուտի անդամավճարը եւ այլ միջազգային պարտավորություններից բխող վճարներ։ Նույն ծրագրի շրջանակներում մրցութային հիմունքներով ֆինանսավորմանը երաշխավորվել 4 խոշոր սարքավորումների ձեռքբերման հայտեր, որոնք միտված են գիտական կազմակերպությունների ժամանակակից սարքավորումներով հագեցնելուն։ Իրականացվել է մի շարք մրցութային ծրագրեր։ Առաջին՝ գիտական եւ գիտատեխնիկական գործունեության ֆինանսավորման նպատակով մրցույթների կազմակերպում 2020 թվականին գիտության կոմիտեն կազմակերպել է 4 միջազգային մրցույթ, որոնցից
ամփոփվել են 3-ը եւ 7 ներպետական մրցույթ, որոնք բոլորն ամփոփված են։ Ընդհանուր ֆինանսավորմանը երաշխավորվել 139 ծրագիր, որոնց թվում երկակի նշանակության գիտահետազոտական 10 ծրագիր, առաջատար տեխնոլոգիաների ոլորտում 7 ծրագիր, գիտական խմբերի մեկնարկի եւ ամրապնդման 19 ծրագիր, որոնք միտված են գիտության ոլորտի երիտասարդ հետազոտողների գիտական խմբերի աջակցությանը գիտության երիտասարդականացման նպատակով։ Եվ վերջապես միջազգային համագործակցության մասով առավել կարևոր աշխատանքները։ Հունվարի 29-ին ԿԳՄՍ նախարարի կողմից հաստատվել է գիտության կոմիտեի կողմից մշակված Եվրոպական հետազոտական տարածքում Հայաստանի Հանրապետության հետազոտությունների և մշակումների բնագավառի ինտեգրման ճանապարհային քարտեզը, որով սահմանվում են Եվրոպական հետազոտական տարածքում Հայաստանի Հանրապետության ինտեգրման թիրախային ոլորտները, իրականացվելիք միջոցառումները և ակնկալվող արդյունքները։ Երկրորդ, փետրվարի 10-ին գիտության կոմիտեի և Կյանքի շտրիխ կոդարման միջազգային կոնսորցիումի միջև կնքվել է փոխհմբռման հուշագիր, որի շրջանակներում Հայաստանը դարձել է կոնսորցիումի անդամ։ Շարունակվել է հե անդամակցությունը Եվրամիության Հորիզոն 2020 գիտության և նորարարության շրջանակային ծրագրին, միջուկային հետազոտությունների Միացյալ ինստիտուտին և այլ կառույցներին։ Հունվարից մեկնարկել է հայ-չինական համագործակցության շրջանակում ՀԳԱ Նազարովի անվան երկրաֆիզիկայի և ինժեներիայի սեյսմաբանության ինստիտուտի բազայի վրա ստեղծված համատեղ լաբորատորիայի ֆինանսավորումը, որի շրջանակում չինական կողմը նախատեսում է տարածքում կառուցել թվով 8 սեյսմիկ ուսումնասիրությունների կայաններ։ Եվ թվային տեսքով, ինչպես արդեն պարոն Ջանջուղազյանը նշեց, ընդհանուր կատարողականը 95% է, 100-ի և 95-ի տարբերության այդ 5% պայմանավորված է տարբեր հայտնի հանգամանքներով, կապված COVID-ի և այլ չնախատեսված քայլերի հետ որպես հետևանք։ Այստեղ կան որոշ կետեր, որոնք 100% են կատարվել, կան կետեր 50%, 50%, 50-ը մասնավորապես մարզերի մշակութային զարգացման ծրագիր 56%, նու դա COVID-ի հետ է պայմանավորված եւ այլն։ Հիմա ես կխնդրեմ, եթե հարցեր ունեք, մնացածը հարցերը տեսքով ես ներկայացնեմ։ Շնորհակալություն, պարոն նախար։ Հարգելի գործընկերներ, հարցեր պարոն Դումանյանին։ Հարցեր չկան, ես մեկ հարց ունեմ։ Այդպես չի լինում։ Հա, համաձայն է, որ չի լինում։ Դա այն դեպքում է լինում, որ այնքան շատ են, որ չգիտես որ հարցը տաս։ Չգիտեմ, լավ, բոլոր դեպքերում մենք ըստ էության առաջին տարին ենք ծրագրային բյուջետավորմամբ կատարողականը քննարկում առաջին անգամ, եւ այնուամենայնիվ ես կուզեի, որ զուտ թվային ցուցանիշներից մի պահ մի կողմ գնանք, կուզեի իմանալ ձեր մոտեցումը, նախարարության մոտեցումը, քանի որ ձեր խոսքում էլ անդրադարձ եղավ նախնական արհեստագործական և միջին մասնագիտական կրթական հաստատություններին արված աշխատանքներին, ուզում եմ հասկանալ հայեցակարգային ինչ մոտեցում ունի առհասարակ նախարարությունը այս ինստիտուտների ապագայի վերաբերյալ, ոնց ենք մենք պատկերացնում, որովհետև գիտեք, հիմա նախընտրական այս թողու բոհում մանիպուլյացիաները շատ են, մարդիկ, ովքեր գաղտնիք չեմ ասի, եթե նշեմ, որ քոլեջները և ուսումնարանները ամենաշատ ըստ էության տուժեցին անկախությունից հետո, տարբեր պատճառներով դրանք չափազանց խոցելի էին, և մարդիկ, ովքեր ըստ էության նաև հնարավորություն և լծակներ են ունեցել որոշումներ կայացնելու, և այդ ընթացքում նաև խորացել են
այդ ինստիտուտների կազմակերպումը, հիմա խոսում են կրթության ոլորտում ունեցած նվաճումների հաջողությունների մասին։ Հիմա ես կուզեմ նախ մի հատ արձանագրենք արկա իրավիճակը, նաև արձանագրենք 18 թվականից հետո արված իրավիճակը, սկսված ենթակառուցվածքներից մինչև բովանդակություն։ Այ ինձ հետաքրքիր է բովանդակային առումով ձեր դիրքորոշումը, ձեր մոտեցումները, դուք ոնց եք նայում այս ինստիտուտների ապագային, եւ եթե ասելիք կունենան նաեւ ձեր տեղակալները, կխնդրեմ։ Հետո արդեն ցուցանիշների հետ կապված մի հարց կունենամ ձեզ հնչեցնելու։ Շնորհակալ եմ, պարոն Հայրապետյան, շատ կարևոր հարց բարձրացրեցիք։ Սկսեմ առաջին մասը, այն, որ այսօր այո, այս թողը մեջ ես նախընտրական, դե դուք ստիպեցիք, ես չէի ուզում այդ թեմայի շուրջ խոսեի, բայց շատ էի ուզում արտահայտվել։ Այո, հաճախ լսում ես, ու այնպիսի տպավորության ուրիշ բան չունեն ասելու, եկել սկսում են կրթությունից խոսել։ Ազգովի կրթության փորձագետների մի բանակ ունենք, պարզվում է, բայց այդ նույն ձևով ես կարող եմ ինձ հրճակել հայտնի կարդիոլոգների բանակը անդամագրվել, միայն այն բանի պատճառը, որ ես գիտեմ, որ ասենք սիրտը որ կողմում պիտի լինի մարդու օրգանիզմում, էլի չկարելի ես մակարդակով խոսել կրթության նուրբ բարդագույն հարցերի շուրջ։ Մի քանի ելույթ լսել եմ քննադատական իդեպ, միայն հասկանալի է, ընտրություններ են, բնականաբար ընդդիմությունը իր խնդիրն է լուծում, իշխանությունը իր խնդիրը, պարզ է, բայց այդպես չի, որ ինչ-որ մի բան միայն վատն է և ինչ-որ մի բան միայն լավն է։ Լավն էլ կա, վատն էլ կա, թերություն էլ կա, առավելություն էլ կա, նվաճումներ էլ կա, կորսված ժամանակ էլ կա։ Այսօր շատ ցավալի է, երբ որ մարդիկ խոսելով կրթության կամ մասնավորապես կրթության, էլ է, այնպես են ներկայացնում, ոնց որ ամեն ինչ այսպես սև է, մի հատ լուսավոր կերպ չկա, հարգելիներս այդպես չի, մի քիչ կրթվեք, որպեսզի կարողանաք կրթությունից խոսել, որպեսզի իմանաք ինչ է կատարվում կրթական ոլորտում, կլինի դա դպրոց, կլինի դա միջին մասնագիտական, կլինի քոլեջ, կլինի բու, կլինի գիտություն, կլինի մանկապարտեզ, այսօր մոտեցումներ է փոխվել։ Պարոն Հայրապետյան, միջին մասնագիտականի այդ քոլեջների հետ կապված, այո, լրջագույն խնդիր կա, հատկապես օրինակ ես Սյունիքում էի մի քանի օր առաջ, և այնտեղ նույնիսկ իրենց կողմից առաջարկ եղավ միավորել օրինակ տարբերակներից մեկը, որովհետև այստեղ ձևի ու բովանդակության համապատասխանությունը պետք է ճիշտ լինի, և սա զուտ կազմակերպչական, զուտ օպտիմալ կառավարման հետ կապված։ Իսկ բովանդակային առումով մեր հայացակարգը, Տիկին Անդրեասյանին ես կխնդրեմ ինձ իհարկե կլրացնի ավելի մանրամասն, բայց գլոբալ այսպիսին է մեր մոտեցումը, որ դա չպիտի լինի, մենք չենք դիտարկում այդ միջին մասնագիտականը, դա այս տրանզիտ կամ ինչ-որ մի տրանզիտ գոտի դեպի բու, չենք դիտարկում, որ բուհերը պիտի պարտադիր իրենց համար ստեղծեն նման բաներ, որպեսզի ապահովեն մուտքը իրենց բու, այդ դա պիտի լինի ռեալ պրակտիկայից բխող, գիտակցված առաջեշտություն, այսպես կոչված դուալ, այսինքն արտադրական այդ ամբողջ գործընթացը, ինչ այդ ինչ-որ նրանք պիտի սովորեն, ռեալ պետք է սովորեն ու դրանով համարվի հիմնականում, որ իրենք հասել են իրենց նպատակին և գնան աշխատեն այն մասնագիտությամբ, որը իրենք ձեռք են բերել։ Այս ճանապարհին մենք ունենք որոշակի արդյունքներ արձանագրված, սակայն ավելի շատ մենք խնդիր ունենք, քան լուծված խնդիրներ, դեռևս չլուծված, քան թե լուծված, բայց դա մեր ուշադրության կենտրոնում է, և մենք հիմա կխնդրեմ Տիկին Անդրեասյան ինձ ավելի օգնեք շարունակել։
Հարգելի գործընկերներ, այո, նախնական եւ միջին մասնագիտական կրթական ոլորտը մեր թերևս այն կրթական օղակներից է, որի պոտենցիալը չնայած դրա մեծ լինելուն բավարար չափով իրացված չի եւ պետք է հաշվի առնենք, որ շատ տարածաշրջաններում, ես չեմ խոսում մարզի մասին, խոսում եմ տարածաշրջանի մասին, սա հաճախ մասնագիտական կրթություն ստանալու միակ հասանելի տարբերակն է, հետևաբար այստեղ պատշաճ որակի ապահովումը իրոք առաջնահերթություն է։ Եթե ուշադրություն դարձնենք պարոն նախարարի կողմից հնչեցված թվերին, ապա կտեսնեք, որ նախորդ տարվա համեմատ հաստատությունների թիվը կրճատվել է, սա նշանակում է, որ մենք ոլորտում վարում ենք օպտիմալացման քաղաքականություն, ինչը նշանակում է, որ փորձում ենք վերլուծել ստեղծված իրավիճակը եւ միավորել գործող հաստատությունները, օրինակ նախորդ տարի միավորման գործընթաց տեղի ունեցավ Աբովյանի ուսումնանի եւ քոլեջի, ստեղծվեց բազմագործառութային քոլեջ, ունեցանք նաեւ Երևանում ուրեմն երկու քոլեջների միավորում, որոնք փաստացի գտնվում էին նույն շենքում տարբեր հարկերում, բայց իդեմս դրա ունեինք երկու տարբեր պոակներ, եւ սա մեր լրջագույն խնդիրներից մեկն է, համակարգի օպտիմալացումը, բայց այդ օպտիմալացումը պետք է լինի ոչ թե մեխանիկական, այլ նաեւ արդյունավետ կառավարման ձևերի փնտրտուքի միջոցով, եւ նախնական եւ միջին մասնագիտական կրթության ոլորտում մենք փորձում ենք առավել ակտիվացնել մասնավոր ոլորտի բիզնեսի հետ համագործակցությունը, եւ մասնավորապես առաջ ենք մղում նաեւ ուրեմն համատեղ կառավարման, խրախուսման եւ որևէ ուրեմն հաստատությունների պարագայում նաեւ փորձարկման հնարավորությունները։ Այստեղ պետք է խոսեմ աշխատանքի վրա հիմնված ուսուցման մասին, որի մասին նույնպես պարոն նախարարը իր զեկույցում նշեց, որ մենք արդեն 14 հաստատություններում ունենք համակարգը ներդրված, եւ այժմ դա ամբողջապես ներդնելու համար օրենսդրական փոփոխությունների կարիք ունենք, եւ ներկայումս մեր գործընկերների հետ միասին Եվրոպական կրթական հիմնադրամի եւ այլ գործընկերների աջակցությամբ մշակում ենք նախնական եւ միջին մասնագիտական կրթության օրենքի ամբողջական փոփոխություն, որը պիտի թույլ տա գնալ ավելի այդպես համակարգային փոփոխությունների։ Նաև այստեղ կուզեի մեկ շեշտադրում էլ անել, եւ քանի որ փոփոխությունները շատ են, դրանք հարցերի դեպքում կարող եմ ներկայացնել, դա համակարգում մասնագիտությունների վերանայումն է։ Մեր գլխավոր խնդիրներից մեկը նաև համակարգում ներդրված մասնագիտություններն են, այսօր մենք ունենք չափից դուրս ուրճացված ցանկեր, երբ որ քոլեջը կարող է ունենալ 200 ուսանող, բայց տասնյակ մասնագիտություններ։ Մենք փորձում ենք գնալ այն ճանապարհով, որ հաստատությունները կարողանան վերլուծել տվյալ տարածաշրջանում հիմնական կարիքները եւ գնալ մասնագիտությունների խոշորացման, թողնելով միայն այն մասնագիտությունները, որոնք որ առավել մեծ պահանջարկ են վայելում եւ որոնք որ կարիք կա այդտեղ ներդնել, այս նույն տրամաբանության մեջ վարում ենք նոր մասնագիտությունների ներդրման քաղաքականություն, եւ այստեղ նախնական միջին մասնագիտական կրթության ոլորտը մեզ այդ ճկունությունը առավելապես ընձեռում է, մասնավորապես օրինակ այստեղ ներդրել ենք վերջի տարիներին այնպիսի ուրեմն մասնագիտություններ, որոնք տնտեսության կարիքներից բխում են եւ շատ անհրաժեշտ են, օրինակ կաթիլային ոռոգման համակարգերի, արևային էներգիայի, գյուղատնտեսության ոլորտում այլ կարևոր մասնագիտությունների, եւ կուզեի հատկապես շեշտադրել, որ մենք պիտի ոլորտը դիտարկենք իբրև տնտեսության կարիքներին ամենաարագ արձագանքելու ունակ կրթական մակարդակ, եւ այդ քաղաքականությունը ամրագրենք նաեւ կրթության տևողության տեսանկյունից, սա վերջին դիտարկումս է, որ մենք պետք է քննարկենք նաեւ 12-ամյա կրթության կոնտեքստում նախնական եւ միջին մասնագիտական կրթության համակարգի առաջ գնալու եւ զարգացման հնարավորությունները, ինչը նշանակում է, որ քանի որ մենք պիտի ոլորտի միջոցով հնարավորություն
տանք արագ որակավորում ստանալու, հաճախ 12-ամյա կրթությունը պարտադիր դարձնելով այս օղակում, նաև խոսքը գնում է արհեստագործական ծրագրերի մասին, մենք 3-ամյա կրթություն ենք պարտադրում այն պարագայում, երբ որ օրինակ կարող ենք ունենալ 1 տարի տևողությամբ ծրագրեր, ուստի օրենսդրական փոփոխությունների ժամանակ պետք է անդրադառնանք նաև այս հարցին։ Ոլորտի կատարողականը բավականին բարձր է, 97.1% նախորդ տարվա արդյունքներով, բայց անելիքները շատ են։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես տեսեք, նախ ասեմ, որ մասնագիտությունների ցանկի վերանայման գործընթացը շատ եմ կարևորում, որովհետև մասնագիտությունները պիտի արտացոլեն պետության կարիքները, պահանջները և պետության կողմից այդ պատվերի կոնտեքստում շատ կարևոր է, որ դրանք արտացոլեն իրողությունները։ Եվ այս առումով պիտի արժանին մատուցենք նախարարությանը կատարած աշխատանքի համար, բայց այնուամենայնիվ, քանի որ խոսքումս էլ նշեցի, այս ոլորտում շատ ու շատ անելիքներ կան, դեռևս ես հարցեր ունեմ։ Մասնավորապես դուք խոսեցիք հայեցակարգային տեսանկյունից, դուք ասցիք, որ շատ է կարևորը մասնավորի հետ փոխգործակցությունը, հարթակների ձևավորումը։ Այն, եթե մի քիչ ավելի կոնկրետ օրինակներով, ինչքան մենք հաջողության փորձեր ունենք, երբ որ կոնկրետ նախարարության աջակցությամբ, հորդորով, օգնությամբ, նախաձեռնությամբ, առաջնորդությամբ, կոնկրետ որևէ քոլեջ, որևէ մասնավոր ընկերության հետ ինչ-որ համատեղ ձեռնարկա սկսել իրականացնել, 20 թվականին ունենք հաջողության պատմություն, թե ոչ։ Ան Հայրապետյան, հաջողության պատմությունները փոքր են, բայց կան։ Ուզում եմ ասել, որ… Եվ որ մասնագիտում, ասենք խոհարարություն կամ… Օրինակ, մենք ունենք հատկապես գյուղատնտեսության ոլորտում մի շարք ծրագրեր, որոնք հաջողությամբ իրականացվում են, եթե զուտ թվային արդյունքների մասին խոսենք, ունենք 70-ից ավել մասնավոր ընկերություններ, որոնց հետ համագործակցություն է հաստատվել, կրթական Տիկին Անդրեասյան, ճիշտ եմ հասկանում, մասնավորը իջեցնում է պատվերը, թե ասում է տվյալ կրթական հաստատության ինձ ասենք 3 տարի հետո X թվով այսպիսի հմտություններ ունեցող մասնագետներ են պետք, չգիտեմ, արհեստավորներ են պետք կամ միջին մասնագիտական այս ինչ որակներ ունեցող մարդիկ են պետք, թե միասին են դրանք մշակում, ոնց է պրոցեսը տեղի ունենում, նկատի ունեմ ինչ ձևաչափով է արվում, ինչքան են խորացել բովանդակության մեջ, ասեք։ Պարոն Հայրապետյան, սա այն ոլորտն է, որտեղ այսպես կոչված սոցիալական գործընկերության հայեցակարգը երևի կրթական բոլոր օղակներից ամենավաղն է ներդրվել։ Դեռևս 2008-10 թվականներից սոցիալական գործընկերության հայեցակարգ կա, որի համաձայն մասնավոր ոլորտի ներգրավվածությունը ապահովում է բոլոր օղակներում, սկսած կրթական ծրագրերի և չափորոշիչների մշակումից, որով որոշվում է, թե ինչ պետք է սովորեն, այսինքն բովանդակությունը, և դրանովիս գործատուները ունեն հնարավորություն մասնակցելու կրթական պրոցեսի վերջնարդյունքների ձևակերպմանը, ստանալու են վերջնարդյունքը, որ իրենց է բավարարելու, նաև քոլեջների կառավարման, քոլեջների և ուսումնարանների, որովհետև խորհրդի ձևավորման կարգով, որը կոլեգիալ կառավարման մարմինն է, նրանք ունեն քվոտա, որով իրենց հատկացվում են տեղեր, և մենք ակտիվորեն համագործակցում ենք, ուրեմն, գործատուների միության և տարբեր, ուրեմն, ոլորտային միությունների հետ գործատուներին ակտիվորեն ներգրավելու։ Նաև գործատուների մասնակցությունը առկա է նաև ոլորտի քաղաքականության մշակման մակարդակում, ինչպես գիտեք, մենք ունենք մասնագիտական կրթության և ուսուցման զարգացման ազգային խորհուրդը, որը այդ հիմնական կոլեգիալ մարմինն է կառավարության տարբեր գերատեսչությունների, գործատուների մասնակցությամբ, որը որոշում է ոլորտի քաղաքականությունը։ Օրինակ, ես խոսեցի նոր մասնագիտություններից, այս ուրեմն
խորհուրդն է, որը որոշում է կայացնում օրինակ, թե որ մասնագիտություններն են, որ պետք է ներդրվեն, որոնք տնտեսության կարիքներից են բխում, եւ սա շարունակական գործընթաց է։ Մենք ունենք օրինակ լավ համագործակցություն պարոն Մակարյանի գործատների հանրապետական միության հետ, որոնք պարբերաբար վերլուծում են աշխատաշուկայի պահանջները, կարիքները մեզ ներկայացնում են, եւ նաեւ դրա հիման վրա մենք վերանայում ենք օրինակ ընդունելության տեղերի բաշխման գործընթացը կամ այս մասնագիտությունների եւ դրանց ուղղությամբ նաեւ ուսումնական ձեռնարկների մշակման։ Այսինքն սա բազմաբովանդակ այսպիսի գործընթաց է, բայց քանի որ դուք կոնկրետ նշեցիք, կուզեի նշել մեր վերջին համագործակցությունը մարդը կարիքի մեջ կազմակերպության հետ միասին Շիրակի մարզի 4 հաստատություններում աշխատանքի վրա հիմնված ուսուցման մեթոդաբանությամբ իրականացվում են համատեղ ծրագրեր Էլի գյուղատնտեսության եւ նաեւ ուրեմն թեթեվ արդյունաբերության, հիմնականում տեքստիլի ոլորտն է, որ շատ ակտիվ է այս ոլորտում, այս նախնական միջին մասնագիտական։ Այդ հաջողության օրինակները շատ են, մեր լավագույն քոլեջներից է օրինակ Վայոց Ձորի տարածաշրջանային քոլեջը, որը գինեգործության ոլորտում ակտիվ համագործակցում է գործատուների մասնավոր ոլորտի հետ։ Նրանք ավելի աննկատ են, բայց լավ օրինակներ ունենք։ Շնորհակալ եմ, անկեղծ ասեմ, լավատեսությունը ներշնչում այն, ինչ ներկայացնում եք մեզ, եւ երևի թե վերջին հարցը ես իհարկե չարաշահելով նախագահողի իմ կարգավիճակը մի քանի հարց տվեցի, բայց նույն թեմայի մեջ երևի թե նախարին ուղեմ, 2019 թվականի դեկտեմբերին ազգային ժողովը օրենք ընդունեց նախնական արհեստագործական եւ միջին մասնագիտական կրթության ոլորտում, որը ենթադրում էր, որ ուսումնարանները եւ քոլեջները նաեւ հնարավորություն կտան երեխաներին վճարովի հիմունքներով ստանալ կրթություն այդ հաստատություններում, որը գիտեք երևի թե այն հազվագյուտ դեպքերից մեկն էր, որտեղ չեղավ այնուամենայնիվ գործադրված գերագույն ջանքերով, այնուամենայնիվ չկարողացանք փոխըմբռնում ունենալ կառավարության հետ, նախարարության դիրքորոշումը այլ էր, բայց այնուամենայնիվ օրենքը ընդունվեց, որից հետո կառավարությունը որոշում կայացրեց, որը որոշակիորեն նաև կրճատում էր վճարովի տեղերը։ Ես կուզեի հասկանալ այս ներողություն անվճար տեղերը, նկատի ունենալով այն հանգամանքը, որ արդեն իսկ քանի որ բացվել է հնարավորություն վճարելու նաև այդ կրթության համար, կուզեի հասկանալ այս օրենքը ինչպես աշխատեց 2020 թվականին, ինչ արդյունք տվեց, ունենք որոշակի քանակական ցուցանիշներ եւ դա ինչպես է ազդել նաեւ որակի վրա։ Տիկին Անսյան, այդ թվերին դուք տիրապետում եք։ Որպեսզի ավելի ամբողջական, դրանով հաջողվեց ինչ-որ ռեսուրսներ հավելյալ գեներացնել այդ հաստատությունների համար։ Շատ լավ, շնորհակալություն։ Նախ պարոն Հայրապետյան, կուզեի ընդգծել, որ խոսքը նախորդ ուսումնական տարվա ընդունելության մասին է, այդ տեղերի կրճատման մասին, որ խոսեցիք։ Նախորդ տարին դե բոլորիս ակնհայտ է, որ ստանդարտ տարի չէր։ Մենք տարվա ընթացքում կարիք ունեցանք բյուջեի վերաբաշխումներ իրականացնել պայմանավորված համավարակով եւ հետո նաեւ պատերազմական դրությամբ, եւ ուրեմն իրականացված այդ կրճատման գործընթացը առավելապես այդ օբյեկտիվ հանգամանքների հետևանք էր, բայց ոչ, չէ, այդպես չի, դա սկզբունքային հարց էր, դա 2020 թվականի հունվարին է կայացվել նման որոշում, բայց ես չեմ ուզում դրա վրա կենտրոնանանք, թե ինչու էր կրճատվել։ Ես նկատի ունեմ այն վճարովի հիմունքներով, որպեսզի մենք կարողանայինք հնարավորություն տալ դրանով որոշակի ռեսուրսներ գեներացվեց, դա ծառայեց իր նպատակին, թե մեր գրած օրենքը դեռևս պրակտիկայում չի աշխատում եւ չի տվել այն արդյունքը, որը ազգային ժողովը ակնկալում էր ստանալ։ Պարոն Հայրապետյան, ձեր հարցի պատասխանին եմ մոտենում, ուղղակի ամեն դեպքում ասեմ, որ իրականում այդպես էր, որովհետեւ մենք սկզբում, այո, նախագիծը նախատեսված էր շուրջ 12,000 տեղերի համար, 8,000 ուրեմն միջին մասնագիտական եւ 4,000 արհեստագործականի կտրվածքով, սակայն ընթացքում է տեղի ունեցել փոփոխությունը եւ կոնկրետ ընդունելության տեղ
տեղերի մասով այս վերջնական տվյալները հաստատվել են հունիսին, հիմա ամսաթիվը չեմ հիշի, բայց արդեն ուրեմն համավարակով պայմանավորված նաև որոշակի վերաբաշխման անհրաժեշտություն ունենք։ Ինչ վերաբերում է վճարովի ներդրմանը, ասեմ, որ իրավիճակը շատ տարբեր է։ Մեր այն հիմնական մտահոգությունը, որ մարզային հաստատություններում մենք հիմնականում ունենում ենք սոցիալապես ավելի անապահով խմբերի երեխաների ներգրավում և նրանց համար որևէ վճարի սահմանումը կարող է կրթությունը դարձնել անհասանելի ուղակի, այդ մեր մտահոգությունը տեղ ունի, որովհետև մենք հատկացրեցինք վճարովի տեղեր, բայց դրանք հիմնականում թափուր մնացին։ Այս օրենքի հնարավորությունից առավելապես օգտվեցին այն հաստատությունները, որոնք առանց այդ էլ, այսպես ասած, ուսանողների պակաս չէին ունենում և որտեղ մրցակցությունը բավականին մեծ է։ Օրինակ, երբ որ մենք խոսում ենք ինֆորմատիկայի քոլեջի մասին կամ խոսում ենք տնտեսագիտական համալսանի քոլեջի մասին, այս պարագայում նրանք ունեցան հնարավորություն ներգրավել նաև լրացուցիչ ուսանողների, բայց մարզային հաստատությունների համար վճարովի տեղերի հաստատումը իրականում ոչ թե հնարավորություն է ստեղծում կրթություն ստանալ, որովհետև այնտեղ հնարավորությունը սոցիալական գործոնով է պայմանավորված և իրականում այդ ազդեցությունը չի թողնում։ Շատ լավ, շատ համեցեք։ Հարցը շատ կարևոր հարց է և դա չի վերաբերում միայն միջին մասնագիտական քոլեջ, բուհերն էլ նույն խնդիրը ունեն։ Մարզեն թերապես կրթական համակարգը այս խնդիրը ունի։ Պարոն Հայրապետյան, շատ կարևոր հարցեր եք դնում, ես շատ ուրախ եմ։ Տեսեք, ընդհանրապես ես Տիգին Արսյան թողների Տիգին Անդրեասյանը, ես դեմ եմ, եթե մենք տիկրթական համակարգի մասին խոսենք, հաշվի առնելով, սա մարզային է, սա քաղաքային է, սա չգիտեմ, կրթական համակարգը չպտի դիտարկվի որպես, նու մարզում ոչինչ, լավ, թող անվճար լինի քաղաքում գումարով, ոչ։ Երբ որ մենք այսպես մտածենք, մենք երբեք մարզում չենք ունենա որակյալ կրթական համակարգ։ Մեկը պիտի վճարի։ Ո՞վ է այդ մեկը, տվյալ անձը, որ ուզում է ստանալ այդ կրթությունը, թե մի ինչ-որ հիմնադրամ, թե պետությունը, թե ով ուզում է լինի, մեկը պիտի վճարի, որպեսզի որակյալ ուսուցիչը, դասախոսը, դրա դիմաց մատուցի որակյալ ծառայություն։ Եթե չպտի այդպես լինի, մենք երբևէ չենք ունենալու այն արդյունքը, ինչը մենք այսպես փորձում ենք դրվագային լուծումներով անել։ Ինչ վերաբերում է մասնագիտությունները, մասնագիտությունները ամենախայտաբղետն են բոլոր կրթական համակարգերում, որտեղ կա մասնագիտության ընտրություն։ Վերցրեք բուհերը, վերցրեք նույն քոլեջները, այո, Սյունիքի պետական քոլեջում 240 ուսանողի պարագայում, այո, 10-ից ավելի մասնագիտություն կար։ Լուրջ չէր, բայց այդ քոլեջի վիճակը նայում ես, շենքային պայմանները եւ այլն, բավականին տխուր է։ Այստեղ վարձը պետք է բարձրացվի կտրուկ թանկարժի կրթությունը, կլինի քոլեջ, կլինի բու, ինքը թանկ հաճույք է։ Եվ առաջին անհրաժեշտության ապրանք չի։ Այլ հարց է, թե ինչպես վճարել, դա արդեն մեր խնդիրն է, պետության խնդիրն է, դա արդեն տարբեր, չգիտեմ, միգուցե ուսանողական վարկեր եւ այլ եւ այլ, բայց դասախոսը, բուհը պետք է ստանա իր արժանապատիվ վճարը։ Շատ լավ, շնորհակալ եմ, Սերգեյ Բագրատյան, մինչև խոսքը ձեզ տրամադրելը, այնուամենայնիվ ասեմ, որ մենք ունենք աշխատակարգ, եկեք սահմանենք 3-ական րոպեներ հարցի և պատասխանի համար և 1-ական րոպե արձագանքի, համեցեք։ Եղավ, շնորհակալություն։ Մենք արտահերթ ռեժիմով քննարկեցինք պարոն Հայրապետյանի հեղինակած հանրակրթության մասին օրենքը լրացնելու վերաբերյալ նախագիծը և այդտեղ մի կարևոր փաստ արձանագրեցինք, որ Հանրապետությունում 32 դպրոց ֆիզիկայի ուսուցիչ չունի, քիմիայի ուսուցիչ, մաթեմատիկայի ուսուցիչ, այսինքն խնդիրներ ունենք։ Եվ մինչև լուծումը ես այս երկու օրը մտածում եմ ինչ կարելի անել ու կարծում եմ, որ արդյոք հնարավոր չի մենք օնլայն տարբերակ դնենք, որպեսզի այս պահին բացել
բաց չմնա, դեկուս դասղեկի մատուցմամբ online լավագույն մանկավարժը տվյալ ֆիզիկայի առարկան դասավանդի եւ դասղեկներ կարողանա ինչ որ կանոնակարգումներ անել, մինչեւ մենք կմտնենք այն ռեժիմ, ինչ որ առաջարկեց պարոն Հայրապետյանը։ Սա առաջին հարց, երկրորդ հարցը գրեթե քննարկման ընթացքում ես հետեւեցի դպրոց բուհ տնտեսություն կապի հետ կապված։ Մենք կարծես ասենք դպրոցից բուհ գնալուց որևէ նախասիրության խնդիր չի քննարկվում։ Աշակերտը, ասենք ես վերջում մեր գյուղում, ասում եմ գնացինք, այդտեղ շատ էր պահանջարկը, դիմորդները շատ էին, տվեցինք այնտեղ, որտեղ դիմորդները քիչ են։ Այսինքն որևէ մեկին մասնագիտացման նկատմամբ հետաքրություն չկա, ընդունվել խնդիրը դրված է, որ ընդունվի, ասենք, Պոլիտեխնիկ ինստիտուտ։ Այստեղ մենք անելիք ունենք, որովհետև չի լինի էլի, որ մարդը առանց նախասիրության բուհ ընդունվի, հետո պարզվի, որ այդքան կրթություն ստացավ, բայց դա իրանը չէր։ Այստեղ մտածենք, թե ինչ կարելի անել, հատկապես նաև, երբ որ դրանից հետո տնտեսության խնդիր առաջանում։ Այսինքն այն մասնագետը, որը գիտակցված չի գնացել բուհ, բնականաբար տնտեսություն գնալուց կի իմաստ չունենա, բայց մենք այստեղ երկրորդ խնդիր ունենք, երբ որ իսկապես կարմիր դիպլոմով ավարտած լուրջ մասնագետը դուրս է մնում, որովհետև պետական որևէ ծրագիր այդ կարմիր դիպլոմի տարբերությունը սովորական մի շրջանավարտին չի առանձնացրել։ Իսկ միգուցե մենք այստեղ հաճախ պետական համակարգի կառավարման համակարգում խնդիր ենք ունենում կադրերի ընտրության, միգուցե այստեղ մենք պլանավորում ունենանք, օրինակ, թե այսքան ուսանողի պետությունը ինքը ընդգրկի կառավարման համակարգում ունենալով բալային, ասեք, կարմիր դիպլոմ, այսինքն դրանով խրախուսենք կրթությունը եւ նաեւ արդեն մասնագետներ պատրաստի սկսենք կրտսեր մասնագետից բարձրացնել մինչեւ կառավարման ամենաբարձր օղակներ։ Այսինքն այստեղ դպրոց բուհ տնտեսությունի հետ կապը փորձենք ինչ որ ձևով կանոնակարգել նաեւ պետության գործիքակազմով։ Խնդրում եմ նայել այս հնարավորությունները քննարկենք։ Եվ ցավոք ունենք նաև կրթության հետ կապը, հանրակրթության հետ կապված տվյալ խնդիրը, որ ես երեկ Հորբատեղ գյուղի, Վայոց ձորի Հորբատեղ գյուղի դպրոցում 18 աշակերտ կա ընդամենը, և սահմանամերձ Բարձունի գյուղում գնացել մեկ շրջանավարտ ունի, և սա անես չի, որ մենակ Հայաստանի Հանրապետության նահատուկ, ողջ աշխարհում ուրբանիզացիոն տեմպերը բերում են նման երևույթների։ Ասենք Դետրոյթ քաղաքը ամբողջովին վերասման եզրին էր, պարզվել որ այդ դպրոցում աշակերտ չէր էլի, պայմանական եմ ասում, իրականությունը չգիտեմ, բայց ուզում ասեմ, մենք այստեղ որևէ մի ձև գտնում ենք, որ ասենք այդ տխրությունը վերացնենք, էլի, որ պատկերացեք մեկ շրջանավարտ, ասենք այդ դպրոցի են մնացած 10 երեխեք առաջինից մինչև 8-րդ դասարան, ինչ որ միջոցառում են անում, որ այդ մեկ շրջանավարտին ուղարկեն կյանք։ Միգուցե մենք էլ այստեղ մի ինչ որ մի ձև գտնենք, որ այս խնդիրը լուծենք, էլի, վերջերս այս երկար այնպես չի, որ այսօր կա, վաղը չի լինելու։ Այսինքն սրա մասին մտածենք, ես մասնարարպես նաև գտնում եմ, որ այս փորձի փոխ դպրոցական այս հատկապես հեռավոր գյուղերում նորմալ է, որ ուսուցչական կազմը չի փայլում իր գիտելիքներով։ Միգուցե մենք նաև այստեղ կիրառենք ռոտացիոն համակարգ, ասենք քաղաքի լավագույն դպրոցներից մեկ տարով կամ 6 ամսով կամ լավ ամիսը մեկ մեր լավագույն ուսուցիչները գնան հեռավոր գյուղերում և դասավանդեն, և նաև այդ փորձը փոխանցեն գյուղերում երկարամյա աշխատանք ունեցող, բայց իրանց վրա չաշխատող ուսուցիչներին, որովհետև բնականաբար բոլորս գիտենք, լավագույն ուսուցիչները չեն գնա։ Լավ, այսքանով, քանի որ լրացավ։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, նախ առաջի հարցի մասին, արագ, հեռավար, որ ասում եք, հնարավոր չի հեռավար անել, արվում է։ Այո, արվում է, և այդ օրենքը, որ դուք ընդունել եք, այնտեղ մենք ուրիշ խնդիր ենք լուծել ձեր առաջարկով, կան համայնքներ, որտեղ կա մասնագետ X առարկայի գծով, որից չկա մասնագետ, ով ունի մանկավարժական այդ այսպես գրառումը, բայց ինքը որակապես միգուցե ավելի է բարձր մակարդակ ունի տվյալ առարկայի գծով, բայց այդ բանի պատճառով, որ մանկավարժի որակավորումը չկա գրված, օրենքը թույլ չի տալիս, և նա խնդիրը, մենք այդ խնդիրն ենք լուծել այն համայնքների համար, որտեղ մանկավարժի որակավորմամբ կադրը բացակայում է, բայց առկա է որակյալ համապատասխան բարձրագույն կրթությամբ կադր, և կարծում եմ, որ սարսափելի բան չի լինի, որ ինքը դասավանդի միգուցե ավելի լավ լինի,
առանձին դեպքերում սա է եղել, իսկ հերավարը, որ իրոք դա էլ խնդիր է եւ կան այդպիսի համայնքներ, որտեղ նույնիսկ այս կերպ կարող է եւ չլուծվի այն խնդիրը, որը ուզում ենք լուծել, կազմակերպվում է մեր կզնակի կողմից, չէ՞, կտակի այդ հապաղումները այնքան տարբեր են, ինչպես տեսնում եք, շատ բարդ է, կզնակ, կտակ, մկուզակ, այսպես, եւ դա արվում է եւ արվում են լավագույն ուսուցիչների, այսինքն այնտեղ քանի որ հեռավարա, դա դժվար չի անել։ Երկրորդը, ուսանող դառնալ զուտ բարձր բալեր, մրցույթներ, այսօր ի դեպ առաջին օրն է սկսվեց բուական ընդունելության քննությունները, այսօր արդեն առաջին միասնական քննությունները կայացան, գիտեք ինչ, հենց այս տարի այդ մոտեցումն է, այս տարի մեկ բուն, մեկ մասնակցություն սկզբունքով են գնում, դա ավանդական սկզբունք է, դա մեր հայտնագործությունը չի, մեր հայտնագործությունը մի քանի տեղ դիմելներ, երբ որ ձեր շատ ճիշտ եք նկատում, այսինքն դու կարծես թե դիմում ես ոչ թե ինչ-որ մասնակցություն, այլ ուղղակի ուսանող դառնալու, այսինքն մասնակցությունը կարգավիճակ ձեռք բերեմ, ուսանող լինեմ, դե հիմա ստեղ լինի լավա, դե չլինի ոչինչ, այնտեղ թող լինի, մի բան թող լինի, ինչը իհարկե ոչ մի տրամաբանական կապի մեջ չի բարձրագույն մասնագիտական կրթության բովանդակության հետ, այդպես չի լինում, էլի։ Հա, հիմա այս տարի դա գործում է, դե կարգը մնացածը գիտեք, հա, այն դպրոցները, այնտեղ որտեղ քիչ են շրջանառ, մեկ շրջանառ, մենք վերջերս մի հատ զավեշտային դեպք եղավ մարզերից մեկում, պատկերացնում եք, կար ամեն ինչ, դպրոցը կար, կնիքը կար, տնորեն կար, աշակերտ չկար, այդպես էր ստացվել, ավանդապար եկել էր, Տիկին Արասյան որ մարզներ, Սյունիք, չէ, Սյունիքի ինչ-որ մի համայնքում, այդպես էր ստացվել, ցավոք սրտի, դպրոց ունենք երկու հոգի, չգիտեմ առաջի դասարանի երեխա, երեք հոգեր, ասենք չորրորդ դասարանի ու վերջ, սա լուրջ չի իհարկե, բայց մերն է, պիտի լուծենք, ինչպես, եթե դեռ լուրջ հեղափոխական լուծում այստեղ պետք չի ակնկալել, իմ կարծիքով լավագույն լուծումը փնտրել հնարավորություն այդ հեռավար կրթական համակարգին միացնել երեխաներին, դա կլինի ամենալավագույնը տվյալ պայմաններում, իսկ այդտեղ հարցը ոչ թե պետք է կրթությամբ լուծել, այլ դեմոգրաֆիական խնդիր պետք է լուծել, պետք է այդ համայնքը շատանա, բազմանա, երեխաներ ծնվեն, մեծանան, եւ այս է լուծումը, որը կրթական համակարգը չի կարող լուծել։ Պարոն Նախար, հիմա արձագանքի պատգամավորը, հետո շարունակ։ Ուսուցիչների ռոտացիան արդեն վխում է իմ ասածից։ Շնորհակալություն, քանի որ պարոն Հայրապետյանը կարգը սահմանել է, ենթարկվենք այս կարգին, հիմա ես ձեզ ասեմ, որ ես ոչ թե ասում եմ, որ օնլայն կրթություն չի իրականացում ընդհանրապես, ես նկատի ունեմ, որ գյուղեր կան, որ չի իրականացում, եւ ըտեղ ես ոչ թե դիտարկում եմ, որ անպայման պետք է ինտերնետային կապ լինի, որ նոր անցկացնեն, կարող են ֆլեշկայի վրա ձայնագրած ուղարկել, մարդիկ օգտագործեն այդ հնարավորությունը, այդ դասը կարողանան բարձրակարգ մասնագետի մատուցմամբ լսել, եւ նաեւ անգամ որ օգնել, որ մեր աշակերտը նաեւ հասկանա նյութը։ Այդ բնականաբար օրենքը, որի մասին ասում եք քննարկմանը, ես մասնակցել եմ եւ նաեւ համաձայն չեմ ձեր կարծիքին, որ հնարավոր է, որ լավ մասնագետ լինի ու ավելի լավ կարողանա դասավանդել, որովհետեւ ես կարծում եմ մանկավարժի մասնագիտությունը շատ լուրջ մասնագիտություն է, եւ դեպի չի, որ լավ ֆիզիկայի մանաս կարող ես դա փոխանցել երեխաներին, ֆիզիկայի գիտությունները դոկտոր կարող ունես, բայց պարզ մանկավարժի կեսի չափ չկարողանաս փոխանցել գիտելիքը աշակերտների։ Իհարկե ես չեմ ասում, որ հակառակը չի լինում, այն հակառակը նույնպես լինում, բայց որպես կանոն դա լուրջ մասնագիտություն եմ համարում։ Եվ երկրորդն էլ այս կապի վերաբերյալ, ես կուզենայի, որ նաև մենք միջազգային փորձը հաճախ ուսումնասիրենք, որովհետև
մենք կտրվեցինք խորհրդային կրթությունից, բայց այս նորն էլ ոնց որ ամբողջովին չենք կարողանում յուրացնել, որ հասկանանք ինչ է կատարվում աշխարհում, լավագույն երկրների փորձը ունենանք։ Շնորհակալություն։ Պարոն Բագրատյան, շնորհակալություն։ Նախ ես պնդում չարեցի, որ այն միսը ավելի լավ է, որ դուք ինչ հասկացային, որ ասացին, համաձայն չեք։ Ես ասացի, կարող են լինել դեպքեր, ես կարող եմ օրինակներ ուղղակի բերել, անուն ազգանուն, բու, և բան, ասում եմ, կարող են լինել դեպքեր, որ կարող է և ավելի լավ դասավանդի, ավելին, ես մարդիկ եմ ճանաչում, որոնք երկար տարիներ դասավանդել են դպրոցում, հետո իրենց ասել են կներեք, դուք այլևս չպիտ, և սիրված, ուսուցիչ են եղել, բարձր մակարդակի և այլև այլն, չունենալով մանկավարժի այդ որակավորումը, բայց հետո մի տնորեն հայտնվել և օրենքի պահանջով իրեն ասել է, դուք այլևս չպիտի դասավանդեք, որովհետև օրենքի եսկետով, և նա այլևս չի դասավանդում, բայց հիմա իր համայնքում կարող է այդ մարդը դասավանդի և իր դասավանդած, ես ասում եմ, հնարավոր է լինի ավելի լավ, ես չասացի, որ մանկավարժի որակավորում ունեցողը, չգիտեմ, ասենք, համասարանի մաթեմատիկայի ֆակուլտետ ավարտած է, նրանից լավ դաս կտար, նման ես տենց տպավորություն եմ թողել ձեր վրա, որ նման անլուրջ պնդում անեմ, չի կարող, իհարկե չի կարող նման պնդում լինել, այո, մանկավարժը դա այլ բան է, դա գիտելիք չի, օրինակ ես բուհում կարող եմ դասավանդել, դպրոցում ոչ, և ոչ է կարող եմ, ես կարող եմ բուհական ինչ-որ դասագիր, դասախոսություններ և ունեմ գրված, կարող եմ ինչ-որ գիտական հոդվածել, ոչ ինչ բարդ գրեմ, կամ ունեմ գրված, բայց ես դպրոցական դասագիրք, դպրոցականի համար, ասենք 5, 6, 7, 8-րդ դասարանի համար չեմ կարող գրել, որտև դրա համար պետք չի մաթեմատիկոս լինել, դրա համար պետք է լինել հոգեբան, փիլիսոփա, մանկավարժ։ Շնորհակալություն։ Անցնենք աշխարհի փորձը ուսումնասիրել։ Հարգելի գործընկերներ, պարոն Բագրատյան, ես սկսեցի չարաշահել ժամանակը հարցը հնչեցնելիս, միայն այն բանից հետո, երբ որ պարզվեց, որ ոչ ոք չի գրանցվել այլևս, բայց տեսակ ինչ էֆեկտ ունեցավ իմ հարցը, արդեն 4 գրանցված պատգամավոր ունենք, դրա համար արդեն ստիպված ենք աշխատակարգին հետևել, նաև սրան հավել եմ, որ 4 զեկույց ենք այսօր լսելու, ուստի և ստիպված ենք հետևել, դիսցիպլինա սահմանենք։ Սոֆիա Հովսեփյան, 3 րոպե, համեցեք։ Կալություն, ես շատ կարճ հարցս կտամ, քանի որ չգիտեմ հաջորդի հնարավորություն կունենանք հարց պատասխան ունենալ, թե ոչ, դրա համար կօգտվեմ առիթից և կուզենամ իմանալ չափորոշիչների հետ կապած, նոր չափորոշիչները, և կարծում եմ Տիկին Անդրասյանը կպատասխանի այս հարցին, արդյոք սեպտեմբերի ամսից կսկսվի այս փորձարարական շրջանը, թե ոչ, և այն փոփոխությունները, որոնք որ պետք է արվել է, թե ոչ, ու ինչ փուլում է, և ինչ արդյունքներ մենք ունենք։ Շնորհակալ։ Տիկին Անդրասյան, շնորհակալություն։ Խնդրեմ։ Գործընթացը ինչպես որ պլանավորված էր, գնում է առաջ, մենք այժմ նախատեսում ենք ուսուցիչների վերապատրաստման գործընթացը իրականացնել Տավուշի մարզի բոլոր դպրոցները, ինչպես գիտեք, ներառված են չափորոշիչների փորձարկման գործընթացում, նաև ունենք դպրոցներ, որոնք կամավոր ցանկություն են հայտնել փորձարկել չափորոշիչները, այդպիսի դեպքեր էլ ունենք, և այժմ ընթանում է ամբողջ կազմակերպչական աշխատանքը, վերապատրաստող կազմակերպությունը ընտրված է մեր գործընկերների կողմից, գիտեք, որ գործընթացը իրականացվում է Եվրոմիության և Համաշխարհային բանկի մասնակցությամբ, և նրանք արդեն վերապատրաստող կազմակերպության ընտրությունն ամփոփել են, մենք ունեցել ենք առաջին հանդիպումները, ուսումնառության նյութերը մշակվել են, որոնցով որ պետք է իրականացվի այս նոր ձևաչափով փորձարկման գործընթացը, մենք նաև մշակել ենք համապատասխան ուսումնական պլանները, և առանձին ուսումնական պլանի նախագիծը դրված է հանրային քննարկման Տավուշի մարզի համար,
դուք հնարավորություն ունեք նաև ծանոթանալ եւ իդրաֆթ հարթակում թողնել դիտարկումներ, եթե կարիք կլինի, եւ մնացած բոլոր գործընթացները նույնպես պլանավորվածի պես գնում են։ Ինչ վերաբերում է առարկայական չափորոշիչների վերանայմանը, մենք եւս մի լրացուցիչ փուլ արեցինք վերանայման, մասնավորապես հայագիտական առարկաների համար, խոսքը գրականության, լեզվի եւ պատմության ուրեմն չափորոշիչներին է վերաբերում, որոնք եւս մեկ անգամ քննարկեցինք ակադեմիական շրջանակների հետ, ստացանք դիտարկումներ եւ դրանք նույնպես կրկին քննարկվեցին ուրեմն մշակող խմբերի կողմից։ Գիտեք նաեւ, որ այս ընթացքում ձևավորվել է կրթության զարգացման եւ նորարարությունների ազգային կենտրոն հիմնադրամը, կզնակը, եւ կզնակը ակտիվորեն միանում է հիմա աշխատանքին, որովհետեւ նրանք պետք է նաեւ ինստիտուցիոնալ առումով շարունակեն այս գործընթացը։ Ասեմ, որ փորձարկվելու են նաեւ պարտադիր խմբակները, մասնավորապես առողջ ապրելակերպի խմբակը, մասնագիտական կողմնորոշման ակումբը, որը պարտադիր պետք է լինի 8-9-րդ դասարանների համար, եւ նաեւ պարտադիր բաղադրիչ, որը նույնպես փորձարկում ենք հիմա, հունիսի 22-ին կսկսվի այդ փորձարկումը, մարզառազմական ճամբարն է, որը հանդիսանալու է նախնական զինվորական պատրաստականություն առարկայի գործնական բաղադրիչը, ինչպես պլանավորված է, եւ նաեւ զուգահեռաբար ընթանում են լաբորատոր սարքավորումների գնումները, որոնք պետք է ապահովեն համապատասխան ենթակառուցվածքը դպրոցներում, եւ մենք նաեւ համագործակցություն ունենք Թումոյի հետ, որի շրջանակներում նրանք մշակում են մաթեմատիկայի ուսուցման վիրտուալ գործիք, որը նույնպես ներդրվելու է սեպտեմբերից այս փորձարկող դպրոցներում։ Շնորհակալություն, Տիկին Անդրասյան, անկեղծ ասած ես սպասում էի, որ պետք է ասվի, որ արդեն փորձարարական շրջանն անցնում է, բայց նաև սպասում էի, որ ավարտին հասնելուց հետո պետք է մենք ծանոթանայինք այդ չափորոշիչներին, ինչպես եւ նախնական մեր հանձնաժողովի հետ քննարկել էինք։ Կխնդրեմ, կամ ես գրավոր ուղարկեմ, որպեսզի ուղարկեք ծանոթանամ չափորոշիչների այս փոփոխված տարբերակին եւ նաեւ ծրագրերին, ուսումնական նյութերին, թե ինչ է ըստ չափորոշիչների եղել, կամ գրավոր կամ բան, որովհետեւ կարծում եմ, որ հանրությանը նաեւ մենք ենք հաշվետու, ինչպես որ նախապես խոստացել էինք ստանձնել այդ պատասխանատվությունը, դրա համար կամ դուք ուղարկեք, կամ ես ինքս գրավոր հարցման միջոցով կխնդրեմ ուղարկեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Հովսեփյան, դրանք հանրային հասանելի են, մենք հրապարակել ենք նախարարության պաշտոնական կայքում եւ հղումը հրապարակվել է, այդ մասին տեղեկատվություն տեղադրվել եւ տարածվել է, սիրով դա ձեզ կփոխանցենք եւս մեկ անգամ։ Շնորհակալություն, Եղիշե Սողոմոնյան։ Շնորհակալություն, պարոն Դումանյան, բազմարդիվ հարցեր կան ծրագրային բյուջետավորման, կան միջոցառումներ, որոնք չունեն արդյունքային ցուցանիշներ, կա նաև որոշակի անհանգստություններ, բայց այդ հարցերը ես եսպանին չեմ տա և կօգտվեմ հանձնաժողովի նիստի ընձեռնած հնարավորությունից կամ աշխատանքային կարգով այդ հարցերը տան, ավելի շատ քաղաքականության վերաբերյալ հարցեր կուղեմ։ Կուզեի իմանալ գերատեսչության կարծիքը 12-ամյա կրթական համակարգի և 10-ամյա նախկին կրթական համակարգի տարբերության մեջ, ինչ է կարծում, թե այս 12-ամյա կրթական համակարգն ավելի լավն է, քան նախորդ 10-ամյա կրթական համակարգը, և դա մեջ մեզ ինչ է տվել 12-ամյա կրթական համակարգը, և հնարավոր չէ հետ դարձ կատարել 10-ամյա կրթական համակարգի, որովհետև մենք բոլոնյան համակարգի բարեփոխումները ըստ էության միջազգային բարեփոխումները այդ որդի գրել ենք, բայց չգիտենք դա ըստ էության մեր արժեքային համակարգին ինչքան է մոտ, ինչքան է հեռու։ Մյուս հարցս վերաբերում է, ես կարծում եմ ամենակարևոր ներդրումը դա կրթության ոլորտն է, հենց դա հանրակրթությունից պետք է սկսենք։ Ինչն է խնդիրը, որ մենք օրինակ ուսուցիչների աշխատավարձը երկու անգամ չենք բարձրացնում, մենք տարբեր կապիտալ ծախսեր ենք իրականացնում, կարծում եմ ամենաարդարացի ծախսը հենց հանրակրթության ոլորտում ուսուցիչների աշխատավարձի բարձրացումն է, որը պետք է նշեմ, որ այդ բարձրացումը միանգամից խնդիրը չի լուծի, որովհետև դա կստեղծի առաջ պահանջարկ այդ ոլորտում, բայց այդ պահանջարկը առաջ չի արձագանքվի, որովհետև այսօր լավագույն մասնակիցները չեն գնում անկավարժ դառնում, այլ դառնում են այլ բարձր վարձատրվող ոլորտների մասնակիցներ, պահանջարկ չկա մանկավարության նկատմամբ, իսկ այդ պահանջարկը հենց աշխատավարձի վարձատությունն է, երբ որ մենք այս պահին էլ անենք, դա ըստ էության արագ արձագանք չի տալու, 5-10 տարիներ պետք է, բայց այդ քայլը պիտի իրականացնենք, որ հետագայում ավելի չուշանանք։
Մյուս հարցս վերաբերում է հանրակրթության ոլորտում ինչն է պատճառը, օրինակ մենք գիտենք, որ բազմաթիվ հանրակրթություններում, դպրոցներում իրականացվում է մասնավոր պարամունքներ կամ դպրոցից դուրս, կարծում եմ դա պետք է բիզնես այդ մոդելը, այնպիսի մոդել կառուցել, որ այս սֆերային եկամուտները գան իրոք դպրոցների, պոակների բյուջե և որ հնարավորություն դառնան որպես առանձին ֆոնդ, լրացուցիչ աշխատավարձ հանդիսանա ուսուցիչներին վճարեն և դա կբերի մրցակցության մեծացման մասնավոր դպրոցների հետ։ Այդ մասով որոշակի աշխատանքներ տանում եք կամ ձեր կարծիքը։ Լավ, այսքանով սահմանափակվեմ։ Շնորհակալություն, մինչև նախարարին լսել, բայց ես մի փոքր ճշգրտող հարց ունեմ ձեզ։ Այն որ օրինակ ասում եք Բոլոնյան համակարգը պետք է հասկանանք, ասենք արժե համակարգին համապատասխանումա, թե չէ, ես կուզեի հասկանալ, ինչ է նկատի ունեիք, ինչ կոնտեքստ կար է դրա տակ, էլի, որովհետև մի քիչ ես գուցե միակն եմ, որ չհասկացա, բայց ամեն դեպքում կուզեի հասկանալ, էլի։ Այն հանգամանքը, որ տարիներ շարունակ մենք մոտ 10 ամյակարդական համակարգն են գործել, և այդ մենք մեր հաջողությունների կրթության ոլորտում, կարծում եմ, նաև գիտության ոլորտում եղել են շատ մեծ ձեռբերումներ, և մեր մոտ կարծրացած մոտեցում է եղել այդ համակարգին, և դա լավ ընդունված է եղել հասարակության մեջ, և դրանից անցում այլ համակարգին, որը ըստ էության աշխարհն է գնում, գիտենք աշխարհը գնում է եվրոպական երկրները, բայց տարիների փորձը արդեն, ինչքան գիտեմ, արդեն մոտ 20 տարի է, որ ներդրվում է, այդ հասարակություն դրան, ոնց որ ասած, որ խոսում ենք տարբեր շրջանակներից, այդքան էլ ինտեգրված չի, այդքան էլ չի ընդունում, դա էլ ուրեմն բերում է, որոշակի ուրեմն կան անձնական, մարդկային, ազգային սահմանափակումներ կամ կարծրացած մտածելակերպ, որը հնարավոր չի եղել կոտրել, հետևաբար բասական իր ազդեցություն ունեն, նույն օրինակ մագիստրոսական ծրագրերը։ Այսօր մենք մագիստրոսական ծրագիր ունենք, բայց այդ մագիստրոսական ծրագրերը բակալավրի կրկնություն են, չեն կայացել։ Ունիկալ ձևով կապեցիք արժե համակարգային և արժեքաբանական թեմայի հետ, բայց հասկացա, ես հարցը հասկացա, համեցեք, պարոն նախար։ Ես էլ եմ հասկացել, մի անգամից պատասխանեմ, դա արժե համակարգի հետ որից է աղերս չունի, 10 ամյա, 8 ամյա, 7 ամյա, 9 ամյա, 12, 15, դրանից ոչինչ չի փոխվի, բովանդակությունից պետք է խոսենք, ոչ թե տարիների քանակից։ Այդ ձեր ասած տարիները, իդեպ հրաշալի ես հիշողություններ ունեմ այդ տարիներից, բայց իսկ ինչ դասագրքերով էին սովորում 10 ամյա դպրոցում, հիշում եք, ովքեր էին հեղինակները, կայացած և այլն հսկա փորձ ունեցող ինչ-որ մարդիկ էին, հեղինակներ, որոնց հիմա այսպես կողքից էլի իրենց դասագրքերով մեր դպրոցներում պարապում ենք, բայց դա այսպես ոչ պաշտոնապես, ուսուցիչները ասում են այս գիրքն էլ ճարեք, այս լավ գիրքա, և ճարում են, և իրոք լավ գիրքա, բայց մենք մեր ունենք մեր գրածը, որը էլի լավնա, բայց կներեք, ինչքան էլ լավը լինի, դա մշակույթ է, մենք նոր ենք այդ մշակութային դաշտում, պարոն Բագրատյանը գնաց, այդ դպրոցական դասագրքերի այդ մշակույթը, կներեք, մեզ մոտ մենք նոր ենք ուզում ձևավորենք, դասագիր գրելու, դա բարդագույն գործը, շատ բարդ գործը։ Իսկ այնպես որ 10-12 ամյա և այլն այդ թեմաները բան չի, բայց գիտեք ինչ, այն ու ամեն այնիվ այդ նույն 10 ամյակի ժամանակ մենք երևի Երևանի կտայինք, որ չգիտեմ, գնայինք միած սոցիալիստական երկիր, մենք ապրում էինք մեր խորհրդային միությունում ուրախ, երջանիկ, կյանքն ուրախ ապրուստը ձրի սկզբունքով, և միայն, չգիտեմ, պատահական երջանկները կարող էին հայտնվել սոցիալիստական երկրում, էլ չեմ ասում կապիտալիստական երկրում։ Այսօր աշխարհը բաց է, այսօր ուզում եք գնում եք ամառը Իսպանիայում եք հանգստանում, եթե իհարկե ունեք հնարավորություն, չունեք չեք գնում, գիտեք, աշխարհը փոխվել է,
Ես 12 ամյա մենք ընդամենը ընդհանուրի մեջ ինտեգրվելու նպատակ ենք հետապնդում։ Եթե իմանանք, որ 12-ը կդարձնենք 10, դրանից կյանքը գիտելիքները մեր, ուսուցիչները կդառնան ավելի բարձր որակյալ, մենք կդառնանք ավելի, խնդրեմ եկեք փոխենք, բայց դա ոչ մի կապ չունի։ Ուսուցիչների աշխատավարձի մասով դուք պիտի տեղյակ լինեիք, որ այ հենց հիմա այդ պրոցեսը գնում է ուսուցիչների կամավոր ատեստավորման այդ գործընթացն է գնում, 30-ից 50% աշխատավարձի բարձրացում է ակնկալվում, այն որը դրանով չի սահմանափակվում հետագա բոնուսային և կրեդիտային համակարգով, այսինքն դա պրոցես է, այդ 30-ից 50-ը կարող է դառնալ 75, 100, 150, 200, լավ, դա 400, այո, ինչքան մենք հատկացնենք միջոցներ և կախված արդյունքից, ինչ ակնկալիքներ մենք կարող ենք ունենալ։ Այնպես որ դա կա, և դա կառավարության նիստերին հարգարժան գործընկեր, դուք պիտի, որ այդ հարցը չտայիք ինձ, որովհետև այդ հարցը այնքան է ասվել վերջին շրջանում, և դա մեր նվաճումներից մեկն ենք մենք համարում, լուրջ քայլ, ինչպես և գիտության բնագավառում նման քայլ արվեց գիտաշխատողի աշխատավարձը մինչև 3-ից 4 անգամ, բայց ոչ բոլորինը ոչ համատարած, բնականաբար, արդյունքի դիմաց, որակի դիմաց, ուղղակի բաժաներ չկա։ Ժամանակի հարց ունենք, էլ եկեք արձագանքներին ասենք։ Շնորհակալություն պարոն Դումանյան, ես կարծում եմ մենք չպետք է մեր պետք է կառուցենք, եթե մենք ըստ էության մեզ 10 ամյայի մեջ էլ ենք լավ զգում, չպետք է նայենք, որ աշխարհը 12 ամյա կրթական համակարգով է գնում, պիտի հասկանանք դա ինչն է մեզ չի բավականացնում այս 10 ամյան և 12 ամյան ինչ է կտա մեզ, որովհետև ըստ էությամբ տարիներ ավելացան, այսինքն այն ժամանակ 17 տարեկան, 16 տարեկան ավարտում էին, ընդունում էին բու, եւ այդ կրթական նաեւ հետ բուականով 21 տարեկան ավարտում էին եւ արդեն պատրաստի որպես թերի կամ 5 ամյա կրթական համակարգում 22 տարեկան արդեն անցնում էին աշխատանքի, որը արդեն եւ ունեին ու այս 10 ամյա կրթության բարակում չկա ինչ-որ նեղ մասնագիտացում, հիմա այս ու դա իմ կարծիքով սովետական կրթական համակարգի լավագույն կողմն է, որ երեխան երբ որ դպրոցը ավարտում է, բոլոր առումներով կրթական տարբեր ծրագրերի առումով պատրաստի կադրը և նաև կրթական, բուհական կրթական ծրագրերն էին բավարար, այդքան էլ նեղ մասնագիտացված չէին և լավ մարդ էին դառնում, լավ կադրեր էին դառնում, մենք այս համակարգը կարծում եմ օտար է մեզ, իմ համար օտար է, ես 10 ամյա կրթական համակարգում եմ կրթվել, հիմա իմ երեխեքը 12 ամյա կրթական համակարգում են անցնում և այս տարբերությունները զգում եմ ու հասկանում, որ այն 10 ամյա մեր ավելի լավ է, եթե մենք կարողանանք վերափոխենք, իմաստավորենք, դեպքում լավ դառնա, բայց այսօրվա այս 20 տարվա արդյունքում չունենք այն ավելի լավի չենք իմաստավորել, որ զգանք այդ տարբերությունը, ուղղակի մենք ժամանակի կորուստ ենք ունենում, եթե դուք ապագայում տեսնում եք դրա հեռանկարը, խնդրեմ, այդ դեպքում համոզեք, որ դա ավելի լավ կրթական համակարգ է։ Շնորհակալություն։ Ես իհարկե ակնհայտորեն մի անգամից պատասխանեմ, նախ այդ տասնամյա, ինչքան էլ դուք ասեք, դա մեր համակարգն էր, մերն էր այնքանով, որքանով մենք խորհրդային միության մի հանրապետություն էինք, դա հայկական, զուտ հայկական, ավանդական համակարգ չի, դա եղել է խորհրդային համակարգ, լինելով խորհրդային միության մի հանրապետություն, մենք իհարկե եղել ենք բոլոր 15 հանրապետություններ հետ այդ նույն համակարգում, սա մեկ, երկրորդ, նույն խորհրդային միության ամենամեծ հանրապետությունը, դաշնությունը, Ռուսաստանի դաշնությունը, որը նույնացվում է խորհրդային միության հետ այսօր, հա, որպես իրավահաջորդ, այնտեղ էլ նույնիսկ տասնամյա չի, այնտեղ էլ նույնիսկ տասնամյա, հետևաբար ես կրկնում եմ 10, 11, 12-ինը և այլն, դա որևից է բովանդակություն չի պարունակում, եթե դուք ուզում եք իմ կարծիքը, թե որն է այն լավի պատճառը, որ և դուք և ես շատ լավ հիշում ենք այդ կրթությունը, պատճառը լրիվ ուրիշ բանի մեջ է, այդ թվերի տարիների մեջ չի, դուք ամենակարևորը չեք ասում, մենք չենք ասում, ես էլ չեմ ասում, հիմա եմ պատրաստվում ասել, ամենակարևորը կրթությունը անվճար էր, ամենակարևորը ուսուցչի աշխատավարձը արժանավահել աշխատավարձ էր, ուսանողը
Բուհերը անվճար էին, դասախոսի, գիտության թեկնածու դոցենտի աշխատավարձը, դա արդեն բարձր աշխատավարձ էր։ Այ եթե ուզում եք, որ լավ լինի, եկեք դուք ազգային ժողովով այնպեսի օրենք ընդունեք, որ այս ասած սկզբունքները իրականություն դառնա, այսինքն կրթությունը, բայց իհարկե գործող օրենք էլի, որ գումարել հատկացվի, դառնա անվճար, դասախոսների աշխատավարձը, չգիտեմ, X թվից պակաս չլինի, X-ն էլ բավական մեծ թիվ, նույնը ուսուցիչների, եթե դա կապահովեք, իհարկե կլինի անկախ 10-ը, 11-ը, թե 12-ը, շնորհակալություն։ Դե այդ արդեն հաջորդ զեկույցի ժամանակ ես կհարցնեմ պարոն Ջանջուղազյանին ամեն դեպքում, կկարողանանք մեզ ցույց տալ, թե ոչ, ինչևէ, շարունակենք։ Հակոբ Ասլանյան, համեցեք։ Այդպես պատահականորեն ստացվեց, թե ստացվեց այնպես, որ ես պետք է իմ ընկերոջ, գործ ընկերոջից սկսեմ, ես ինքս տասնամյակով ավարտած եմ, բայց ամբողջությամբ կողմ եմ նոր 12-ին։ Ուրիշ բան է, որ մենք այդտեղ ձևը ընդունել ենք, բայց չենք կարողացել բովանդակություն դնել։ Եթե 12 ամյային մենք ճիշտ բովանդակություն կարողանայինք տալ այս տարիների ընթացքում, բոլորովին ուրիշ արդյունք կստանայինք։ Իսկ հիմա իմ հարցը, պարոն Դումանյան, հենց երևի ամիջակարոնը նաև դրան է վերաբերվում, ասենք դուք մտածում եք, որ առաջիկայում ինչ ձևով կարող ենք հասնել այն բանին, որ ընդհանրապես ընդունելության քննությունները վերածվեն որպես քննություններ, այլ 10-11-12-րդ դասարաններում երիտասարդը ինքը ռետինգայինով ինչպես պետք է գնա և արդեն 12-րդ այդ ընթացքում ինքը կարողանա հասկանալ, թե որ համապատասխան բաժնում ինքը կարող է ընդունվել։ Եվ այդ դեպքում, եւ այդ պարապունքները, ինչպես ասում են ռեպետիտորական եւ պարապունքները, եւ ընդունելության հետ կապված կոռուպցիոն գործերը եւ մնացած ամեն ինչը դուրս կգա ընթացքից։ Սա շատ կարեւոր է։ Ես այս հարցը դեռևս 11 թվականին եմ բարձրացրել, բայց ափսոս, որ մինչեւ հիմա չի ձգվում, ես գտնում եմ, որ մենք առաջիկայում սրա մասին պետք է ռեալորեն մտածենք, ինչպես կանենք, և բացի դրանից երկրորդ հարցը, որը հստակորեն կապված է հետևյալի հետ, մենք ինչպես պետք է անենք, որ ավելի սերտ կապ ունենանք հատկապես սահմանամերձ գյուղերի հետ այն մասնագիտությունների գծով, որոնք ուղղակիորեն կբերեն նոր մոտեցման, այսինքն գյուղերը չեն դատարկվի, և մենք կարողանանք ասենք այդ գյուղերը ապահովել մասնագետներով։ Խոսքս հատկապես բժիշկների, մանկավարժների, գյուղատնտեսների մասին է, որոնք կարողանան ասենք գնալ այդտեղ։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն, պարոն Ասլանյան, շատ կարևոր ու պահանջված այսօրվա հարցեր եք տվել, պատիվ ունեմ պատասխանելու։ Առաջինը, այսօր ինչպես ասացի, ընդունելության քննությունների մեկնարկը տրվեց, ես այնտեղ լրագրողների հետ բնականաբար առիթ եղավ շփվելու, նույն միտքը ասացի, որ այս ձևը, քննության ձևը, ну ճիշտ համարենք, որ ամեն ինչ օբյեկտիվ է, ամեն ինչ իդեալական է, դա չի խնդիրը, բայց ինքը ստրես է, ինքը ստրեսային է շրջանավարտի համար, ես ասում եմ, ես հիմա իրենց նայում եմ որպես ծնող ու համարում եմ, որ իմ երեխան է տալու, եւ տվել են իմ երեխաները, բոլորիս երեխաները հանձնել են այդ քնի, եւ մենք էլ իրենց հետ, դե մենք հուզվում ենք, իսկ իրենք ստրես են տանում դպրոցից, երեք դպրոցում իրա սովորական դասն էր, այսօր մտնում է, ուղիղ նստի, այսպես
ինչ կա գրպանումը թո բան չկա, հեռախոսը թող, մի խոսիր, մի շրջվիր, այս պայմաններում, այս խորհրդավոր, այս դետեկտիվի պայմաններում երեխան հանձնում է քննություն։ Լավ, դա էլ ոչինչ, դա էլ մի կերպ կարող ենք ըմբռնել, որ դե լավ, այդպես է հիմա, ոչինչ, բայց վատը նաև, որ երեխա է, կարող է այսօր մի քիչ լավ չի զգում, ինչ որ պատճառ ու ինչ որ փորձ արեց ու չեղավ, ինչ, մի տարի կորավ, որը իմ կարծիքով ինչ, հիմա ռեալ, եթե ձեր ասածը իդեալն է, որ իմ պտի ձգտենք, այսինքն ավարտական փաստաթղթով, իր գնահատականներով, ինքը պետք է դիմի, բուհը կորոշի, ու ընդունված, ես էլ հայտնագործություն չի, այսինքն աշխարհի փորձը ինչպես ասվեց, ուսումնասիրենք, այո, ուսումնասիրված է, դա շատ տարածված է, բայց ու շատ հեշտ կիրառելի է, իր դեպ շատ հեշտ կիրառելի է, պետք է քննություն ենք անում, վերցնում ու ասում ենք, ես ուզում եմ ընդունեմ այս ինչ բուհը, պրոբլեմը ստեղ ուրիշ բան է, որքանով են այդ գնահատականները նման իրար, այսպես ասեմ, չեմ ուզում օբյեկտիվ բառը օգտագործել, որտեվ համարենք օբյեկտիվ է տվյալ համայնքի շրջանակներով, օբյեկտիվ, տվյալ դասարանի, բայց միջինացված դպրոցների մակարդակը այսօր եկեք ընդունենք, որ գահված նրանից, որ դպրոցի ատեստատ է, ինչ գնահատականները, դե ամեջ մի քիչ ավելի շատ ինֆորմացիա կա, քան բուն գնահատականը, սա փաստ է, այսինքն մեր դպրոցների այդ շեղվածությունը ցավոք սրտի բավական խզում է տարբեր դպրոցների, ասենք քաղաքի են թոփ դպրոցը եւ ու մեր մարզի էլի մեր նա ինչ տարբերություն հիմա, բայց այնպես պայմաններում դպրոցա ֆորմալ նույն փաստաթուղթն ենք տալիս ավարտական, այսինքն մենք չենք կարող դրանք դնել նույն բովանդակային հարթության մեջ, ցավոք սրտի կրկնում եմ, կրկնում եմ, այո, որ մենք միջինանա դպրոցը ու մոտավորապես նույն մակարդակ, մի քիչ Էսկոմենկոմը ոչինչ, այդ դեպքում կարելի է ընդհանրապես վերացնել ընդունության քննությունը, այսօր ի՞նչ է արվում ընդունության քննությունը, որն է նույն դպրոցի գնահատականն է, երկու տեսակ մաթեմատիկա է հանձնում, օրինակ երկու տեսակ հայերեն է հանձնում, եթե դու ուղղակի դպրոց հանձնելու համար ես հանձնում, ուրեմն հանձնում ես այս տարբերակը, եթե բու ընդունվելու համար ես հանձնում, գնա կենտրոնացված հանձնիր, ոչ թե քո դպրոցում, սա արդեն աբսուրդային է, չէ՞, որ սկսենք մեկնաբանել, խոսում ենք աշխարհի փորձից, աշխարհում չեն հասկանա ինչ տարբերություն, որտեղ է տալիս քննությունը, մաթեմատիկան մաթեմատիկա է, թվանշան թվանշան է, դպրոցը դպրոց է, ավարտական փաստաթուղթը ավարտական փաստ, այսինքն այս մարդն ուզում է ընդունվի, բու հետևաբար չէ, դու ստեղ մի հանձնի, գնա այնտեղ հանձնի ու ուրիշ տարբերակ, այսինքն ստեղ մենք շեղված ենք ձևից էլ, շնորհակալ եմ, և մյուսը սահմանամերձ, սահմանամերձը լավ, արձագանքին կասեմ։ Այդ հարցով այո, ճիշտ է, ես գտնում եմ, որ մենք պետք է լրջորեն աշխատենք, իսկ ինչ վերաբերվում այդ դպրոցների ձեր ասած միջինացմանը, դեռևս 11 թվականին, եթե անկեղծ ասելու լինեմ, 11 թվականին դեռևս ես մի փոքր ծրագիր մշակել էի, որպիսի դա լինի, ոնց, ասենք հանրակրթական դպրոցների, ես այդպես էի բանարել, հանրակրթական դպրոցների պատասխանատվության վերաբերյալ իրենց նշանակած թվականները, երբ 9-րդ դասարան հանրակրթական դպրոցը ավարտում էր, չէ, իր երեխան, որը գնում էր ավագ դպրոց, եթե նա չէր պաշտպանել, չէր կարողանում պաշտպանել այդ թվանշանները, որ ստացել էր, կոնկրետ և դպրոցը և ուսուցիչը նշանակող պատասխանատվություն էին կրելու, հիմա էլ ինձ մոտ 150 հարցեր կան, 150 այսպես ասած զսպող հարցեր, որոնք հենց դնում են դա, այսինքն 9-րդ դասարանից հետո եթե մենք ճիշտ ստուգում և ուղարկում ենք երեխային 10-11-12, ձեր ասածը գրեթե իրականանում է, շնորհակալություն, պարոն Ասլան, առաջի հարցի վերաբերյալ ես ավարտեմ, ինչ գաղափար ռեալ այսօր ունենք, ռեալ այսօր ես ունեմ այսպիսի գաղափար, չգիտեմ կքննարկենք ձեր հետ միասին բոլորի,
ապագայում մյուս տարի փորձենք այս ձևով ոչ թե մեկ անգամ հանձնի քննություն ընդունելության ինչքան մեր ռեսուրսը կբավականացնի ասենք 2-3 անգամ տարվա մեջ ասենք 12-րդ դասարանում հա կոպիտ ասած երբ իրան հարմարա թող մի անգամ արես լավ չեղավ թող մի անգամ էլ անի ինչպես ամերիկյան համասարան են ընդունում գիտեք տանկ է հնարավորությունը կհանձնի կհանձնի չի հանձնի չի հանձնի հիմա Ի վեր նաև ավարտման իհարկե իհարկե սրան ավելացնենք եւս որտեղ երեխաներ կա դուք ինքներդ եք ասում կրկնուսույց եւ այլը հիմա գախնիկ չի լսել ենք տարբեր տեղի դպրոցեր չեն գնում չեն հաճախում այսինքն կարող են մեկը արդեն 12-րդ դասարանում կան երեխաներ արդեն պատրաստ է քննության պատրաստ է ուզում է փորձի Սամանամերձերի մասով, գիտեք, Սամանամերձել կա, Սամանամերձել կա, Սամանամերձ կա, որտեղ ոչ մի խնդիր չկա եւ շատ լավ գնում է կրթական պրոցեսը, Սամանամերձ կա, որտեղ բազում խնդիրներ կա, բանի, ես կարծում եմ ընդհանրապես այս COVID-ի, ասում եմ չկա չարիք առանց բարիք, մի գուցե եւ ապագայում պետք է Ես հերավարը այնքան էլ իմ այսպես երազած ձևը չի, բայց որոշ էքստրեմալ պայմաններում միգուցե հերավար կրթությունը, բայց հերավար ասելով եկեք չնայենք միայն այդ կապի միջոցը, որ ասենք, չգիտեմ, Zoom-ով ենք շփվում, դա դեռ հերավար կրթություն չի։ Հերավար կրթությունը իր կանոնները, բովանդակությունը ունի, մատուցման ձևը։ Եթե մենք կարողանանք այս ձևով մարզերի հասնել կարանք լուծենք որակյալ եւ ընդհանրապես մենք կարող ենք նաեւ արտասահմանյան առաջատար բուերից մասնագետներ ընդգրկել կրթական պրոցեսին առանց իրանց ֆիզիկական ներկայությունը այսպես ասած պահանջելու մի խոսքով նու այսքան Շնորհակալություն պարոն Դումանյան երևի թե իմ թողտվությամբ եւ իմ մեղքով 20 թվականի բյուջեի կատարողականը ավելի շատ վերածվեց ապագային միտված եւ հայեցակարգային քննարկման ամփոփելով թեման ասեմ որ ավելի խորացնելով հա այս անթույլատրելի վարկագիծը բայց ամփոփելով ես էլ կտրվեմ սադրանքին ու ասեմ որ պարոն Ասլան Այն ինչ որ դուք առաջարկում եք կարելի կլիներ քննարկել օրինակ եթե մենք ապահովեինք հանրակրթական հաստատություններում մեզ համար ցանկալի եւ մեզ մեր նախանշած կրթական որակը այնուհետեւ կունենայինք ավագ դպրոցի կայացվածության մի որոշակի աստիճան հետո բայց այսօրվա պայմաններում ես պատրաստ չեմ օրինակ ինքս նման դիսկուրս սկսել եւ ավելին Բարձրագույն կրթության ոլորտում մեր առաջարկած բարեփոխումների տրամաբանությունը այլ ուղղությամբ են տանում, որին դուք կողմ եք քվեարկել։ Այն է, ինչ նախարարը որոշակիորեն արդեն իսկ անդրադարձ կատարեց, երբ մենք հնարավորություն ենք տալիս ստեղծելով օրենս դրական հիմք, դրա վրա ենթաօրենս դրական ակտերով տալ հնարավորություն մի քանի անգամ հանձնելու քննություն երիտասարդների համար, որովհետև հիմնավոր փաստարկներ հնչեցին առայն, որ գուցե տվյալ պահին երեխան որքան էլ լավագույնս պատրաստված լինի, հոգեբանական, ճնշվածություն, առողջական խնդիրներ, նախորդ օրը, չգիտեմ, լավ չի քնել, նախորդ գիշեր եւ այսպես շարունակ բազմաթիվ օբյեկտիվ պատճառներից են։ Նա մենք տալիս ենք հնարավորություն եւ առավելագույն ստացած գնահատականն ենք մենք հաշվի առնում, այսինքն 3 անգամ կհանձնի քննություն։ Մենք այս ճանապարհում գնացել, սա դեռ նոր ենք ներդրել։ Հիմա արի այլ երկխոսություն ենք սկսում։ Հուսամ, որ շուտով այնուամենայնիվ օրենքի ուժի մեջ կմտնի, դրանից հետո արդեն կառավարությունը համապատասխան ակտերով նաև հնարավորություն կտա պատուհանքը բացի ապագա ուսանողների համար իսկապես օգտվել այն հնարավորությունից հանրային գուհերի պարագայում ինչպես խոսքը գնաց ասենք ամերիկյան համալսարանի օրինակով սա էլ էս մասով պարոն Դումանյան շնորհակալ եմ ձեզ զեկույցի համար հանգամանալից կերպով պատգամավորների հարցերին պատասխանելու համար Ես եմ շնորհակալ, պարոն Հայրապետյան, հարգելի գործընկերներ, շնորհակալություն։ Այժմ կլսենք հաջորդ զեկույցը։
Հանրային հեռուստա ռադիոն, հա, պարոն Ջանջուղեզյան, ձեզ ենք լսում։ Չէ, դուք ընդհանրական ներկայացրիք եւ արդեն հաուշ ներկայացնում եք։ Հա, շատ լավ, ինչ գիտեիք ասցիք։ Ես մի քիչ վստահ չեմ, բայց լսենք Հանրային հեռուստա ռադիո ընկերության խորհրդի նախագահ պարոն Շինյան, համեցեք։ Հարգելի նախագահողներ, հարգելի պատգամավորներ, ձեզ եմ ներկայացնում 2020 թվականի Հանրային հեռարձակողի խորհրդի տարեկան եկամուտների և ծախսերի կատարողականը։ 20 թվականին պետական բյուջեից Հանրային հեռարձակողի խորհրդին, ռադիո և հեռուստահաղորդումների հեռարձակում ծրագրին ուրեմն հատկացվել է 7,520,042,000 դրամ։ Կառավարությունը մի քանի որոշումներով բյուջեն նվազեցրել է ընդհանուր առմամբ 389,528,000 դրամով։ Բյուջեի ֆինանսական ցուցանիշների նվազումը պայմանավորված էր համավարակի և պատերազմի հանգամանքներով։ Տարվա վերջում ճշտված բյուջեն կազմել է 7,130,514,000 դրամ, որը կատարվել է 99%-ով։ Բյուջեի գումարը փաստացի ծախսվել է հետևյալ ուղղություններով. Հանրային հեռուստաընկերություն, առաջին ալիք և արբանյակային հեռարձակում 5,756,595,000 դրամ, ներառված է նաև ավելացած արժեքի հարկը։ Հանրային ռադիո, առաջին ծրագիր, երիտասարդական և արևիկ ալիքներ, հոգևոր մշակութային ռադիո ալիք, մերձավոր արևելքի և հարևան երկրներում հաղորդումների հեռարձակում 909,706,000 դրամ, հոգևոր մշակութային հեռուստաընկերություն 207,102,000 դրամ, հանրային հեռարձակողի խորհուրդ, Հանրային հեռարձակողների գործունեության կառավարում, համակարգում և մոնիտորինգ 111,844,000 դրամ։ Այստեղ կան նաև կապիտալ դրամաշնորներ 100,000,000 դրամի չափով և միջազգային կազմակերպությունների անդամավճար 43,000,000 դրամ։ Բոլոր 3 ընկերությունները օրենսդրությամբ սահմանված լիազորությունների և պահանջների համաձայն կատարել են ծրագրային արդյունքային ցուցանիշները։ Առաջին ալիքով Հանրային հեռուստաընկերությունը 2020 թվականին հեռարձակել է 8,778 ժամ հաղորդումներ, որոնք թեմատիկ ուղղվածությամբ բաժանվում են հետևյալ տոկոսային համամասնությունների. լրատվական, վերլուծական, քաղաքական, տնտեսական և հասարակական հաղորդումներ 35%, մշակութային հաղորդումներ 22%, կրթական, մանկապատենական, գիտաճանաչողական 18%, ժամանցային 15%, երաշտական 5%, սպորտային 1.5%, սոցիալական գովազդ հայտարարություններ և այլ հաղորդումներ 3%։ Ամփոփելով, ասենք, որ նախորդ տարիների համեմատ 20 թվականին ավելացել են լրատվական, քաղաքական, հասարակական և պակասել են ժամանցային հաղորդումները։ Ծրագրային այս փոփոխությունը թելադրված էր հայտնի պատճառներով։ Հանրային հեռուստաընկերության կողմից 2020 թվականին ստացված եկամուտները ըստ աղբյուրների. Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից եկամուտ 4,797,163,000 դրամ։ Ակտիվներին վերաբերող շնորներից եկամուտ 1,157,726,000 դրամ։
Առևտրային եկամուտները կազմել են 205 միլիոն 797 հազար դրամ։ Դրա մեջ մտնում է գովազդից եկամուտներ, գիտեք, որ 20 թվականին Հանրային հեռուստաընկերությունը ստացավ առևտրային գովազդ հեռարձակելու իրավունք, և չնայած դրան սեպտեմբեր ամսից մենք ստիպված էինք դադարեցնել գովազդի ցուցադրությունը, և ընդհանուր առմամբ տարվա մեջ մենք հեռարձակել ենք գովազդ 4.5 ամիս, և այդ ժամանակահատվածում հավաքագրվել է 128 միլիոն 510 հազար դրամ։ Ֆիլմերի հաղորդումների պատրաստումից եկամուտ 47 միլիոն 91 հազար դրամ, հեռարձակումից և վերահեռարձակումից եկամուտ 28,956 հազար դրամ, այլ եկամուտներ 21 միլիոն 64 հազար դրամ։ Ծախսային ուղությունները 2020 թվականին Հանրային հեռուստաընկերության կողմից կատարված ծախսերի հետևյալն են. Աշխատավարձեր, հավելավաճառներ և այլ վարձատրություններ 2 միլիարդ 174 միլիոն 681 հազար դրամ։ Եթե հետաքրքիր է, սա կազմում է ընդհանուր ծախսերի 39%-ը։ Հեռուստահաղորդումների արտադրության, հեռուստահաղորդումների արտապատվիրակման և ֆիլմերի հեռարձակման իրավունքների ձեռքբերման ծախսեր 1 միլիարդ 182 միլիոն 95 հազար դրամ։ Հեռարձակման ծախսեր 263 միլիոն 656 հազար դրամ, մաշվածք և ամորտիզացիա 1 միլիարդ 389 միլիոն 985 հազար դրամ, այլ ծախսեր 481 միլիոն 279 հազար դրամ։ Ա 2020 թվականին ամփոփելով գործունեության ընթացքում Հանրային հեռուստաընկերությունը հարկերի, տուրքերի և այլ պարտադիր վճարների ձևով Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի վճարել 1 միլիարդ 675 միլիոն 108 հազար դրամ։ Ռադիոյի մի քանի թվեր նաև ռադիոյի մասին։ Հանրային ռադիոընկերության կողմից ստացված եկամուտները ըստ աղբյուրների պետական բյուջեից 758 միլիոն 88 հազար դրամ, ակտիվներին վերաբերող շնորներից եկամուտ 8 միլիոն 535 հազար դրամ, առևտրային եկամուտները կազմել են 71 միլիոն 284 հազար դրամ։ Դա առևտրային գովազդից եկամուտն է, վարձակալության վճարներից եկամուտը, երաշտական ձայնագրման ծառայություններից, օրինակ 4 միլիոն 590 հազար դրամ եկամուտ և այլն։ Ծախսերը Հանրային ռադիոընկերության էլի աշխատավարձեր, հավելավճարներ և այլ վարձատրություններ 628 միլիոն 216 հազար դրամ, հեռարձակման ծախսեր 79 միլիոն 415 հազար դրամ, մաշվածք և ամորտիզացիա 141 միլիոն 577 հազար դրամ, այլ ծախսեր 45 միլիոն 255 հազար դրամ։ Թերևս այս կանը, եթե կան հարցեր, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, ձեր հարցը տվեք։ Երկու հարց ունեմ։ Թիվը ոնց որ ասեցիք, միգուցե անանեիք, այդ օրենքով, որ մենք բացեցինք գովազդի թույլտվությունը ՀՄԵԿ-ում, ինչքան գումար է գեներացվել մեկ տարվա ընթացքում այդ գովազդից։ Ուրեմն մեկ տարվա ընթացքում ռեալ աշխատել ենք 4.5 ամիս և գեներացվել է 128 միլիոն 510 հազար դրամ։ Այսինքն լրիվ տարվա ընթացքում աշխատելու անգամ 3, էլի, հա՞։ Այո, ստեղ առևտրային գովազդնա և սոցիալական գովազդի, չէ, սոցիալական գովազդնա և ուրեմն մշակութային ուսումնական կրթական հաղորդումների հովանավորությունն էլ ենք ունենում, ինքը փոքր թիվ է, իհարկե, բայց կա։ Շատ լավ։ Երկրորդ բանը, որ մենք միշտ խոսել ենք այս մասին, ոնց որ հասկացա քննարկումներ են եղել վերջերս խորհրդում, եթե սխալ եմ ճշտ եք ինձ, որ օրեկան 10 րոպե ժամանակ տրամադրվի
գիտակրթական մշակութային հաղորդումներին պարտադիր նման քննարկումներ եթե եղել են սա իմիջայլոց իսկ հաջորդ հարցը վերաբերում է քաղաքական գովազդին որը այսօր տեղակտել եթե տիրապետում եք թվերին նախ մեկ րոպեի չափ գովազդը քաղաքական ինչ արժի հանրային հերոստանգերությունում եւ որ կուսակցություններն են ամենաշատ գովազդ պատվիրել հանրային հերոստանգերությունում ցավոք է մեկ րոպեի արժեքը 40,000 դրամ է դա ավելի ցածր է քան եղել է նախորդ ընտրությունների ժամանակ եւ երկու անգամ ավելի ցածր է քան մեր միջին գովազդը թե դա հերոստատեսի ռադիոյի հանձնաժողովն է սահմանել այդ գները հաշվի առնելով ըստ երևույթին կուսակցությունների ռեսուրսները եւ ցավոք չեմ կարող ասել թե ով ինչքան վճարովի գովազդ ունի դեռևս հնարավոր է փոխվի նման քննարկում ես չեմ հիշում գուցե դա ուրիշ ֆորմատով ատեղի ունեցե բայց սկզբունքորեն այո մենք կարող ենք 10 րոպե օրինակ տրամադրել գիտահարամաչելի հա գիտության վերաբերյալ բայց պետք է ստեղ հասկանանք ավելի ճշտենք որովհետև մենք ունենք ասենք չգիտեմ մեդիա գրագիտության մասին ամենօրյա հաղորդում ինքը մի 7 րոպե է 5-7 րոպե չգիտեմ որքանով է դա օրինակ դասակարգվում որպես ճանաչողական կամ չգիտեմ գուցե ինչ որտեղ հա Անսյան արձագանք եք եւ երկրորդ բանը որ կուզեի ասել այս վերջերս մի հատ փորձ արեցինք եւ երկրորդ արեցինք ազգային ժողովի մեր հանձնաժողով դպրոցական երեխաներին հատկապես օլիմպիադաների հաղթողներին վերցեցինք տարանք տվյալ համասանների ֆակուլտետներ հետո տարանք ինստիտուտներ Վերջինը ֆիզիկայի բան գնացինք ֆակուլտետ համասանի եւ Ալխանյանի անվան ֆիզիկայի լաբորատորիա։ Ոգևորությունը անասելի էր ու շատ հետաքրքիր, շատերը լրիվ այլ տրամադրություն ունեին սկզբից եւ լրիվ այլ տրամադրություն ունեին վերջում, երբ որ տեսան այդ ամբողջը։ Հիմա լավագույն տեսնելու միջոցը հանրային հեռուստաընկերությունն է։ Մի անգամ հիշում եք, խոսել ենք իրար հետ, սկսելով վաղ տարիքից մուլտիկների մակարդակում, հա՞ որոնք այդպես գիտական կոմպոնենտ ունեն, որ երեխայի մեջ գրգռի, այդ ուղղությամբ ինչ որ հեռանկարներ, ծրագրեր կան, որ ամենավաղ տարիքից երեխան նայելով մուլտիկը հայերեն լեզվով մեջը սեր արթնանա արտ կրթություն եւ գիտություն, որտեղ այդտեղից է սկսվում, եթե այդտեղից չարթնացավ, հետո արդեն դժվար է լինելու Այո, ես հիշում եմ այդ խոսակցությունը, պարոն Հովանեսյան Սկզբունքորեն մեր բոլոր կրթական ծրագրերը իրենց հիմքում ունեն նման տարեր։ Լեզվի նկատմամբ հետաքրություն առաջացնող որոշ գիտելիքներ հաղորդող։ Ընդհանրապես համաշխարհային փորձը ցույց է տվել, որ բուն ուսուցման process-ը հեռուստա էկրանից այնքան էլ արդյունավետ չէ, բայց հեռուստա էկրանից շատ արդյունավետ է ընդհանուր սեր եւ ձգտում առաջացնելու։ Այդ իմաստով իհարկե մենք շատ կուզենայինք ունենայինք այտենց զվարճալի, հա, գրավիչ անիմացիոն ֆիլմեր, անիմացիոն հաղորդումներ, որոնք նաեւ կտանեին երեխաներին դեպի կրթական process։ Մենք ինչ որ բաներ նախատեսել ենք նոր եթերաշրջանում աշնանային կարծում եմ որ կստացվի նաև այդպես մի բան անել ավելի նպատակային բայց մեր ընդհանուր ուղղվածությունը բոլոր կրթա մանկապատենական կրթական եւ մշակութային հաղորդումների մեջ հենց դա է այդ ճանաչողության կրակը վառել ոչ թե դասախոսություն կարդալ էկրանից որը անշուշտ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, ավարտեցիք հարցը։ Հիմա հարցի հետ է պարոն Բաքրյատյանն է, պարոն Բաքրյատյան, ձեր հարցը։ Շնորհակալություն, պարոն Շինյան, դուք նշեցիք, որ ակտիվներից ձևավորվող
դրամաշնորներ, շնորներ, եզրույթը, որտեղից դուք որպես եկամուտ նշեցիք 1 միլիարդ դրամ։ Այո։ Խնդրում եմ դա ավելի հասկանալի լեզվով մեկնաբանել, ինչ է նշանակում ակտիվներից ձևավորվող շնոր։ Երկրորդը ծախսային մասում նշեցիք 45 միլիոն ռադիոյի մասով, 45 միլիոն այլ ծախսեր։ Այդտեղ խնդրում եմ բացվածք տալ։ Եվ երրորդը զուտ հաղորդումների բովանդակության հետ կապված, շատ երկար հատկապես առավոտյան ցուցադրում եք ճաշի պատրաստման գործընթաց, որը շատ երկար է տևում։ Դա ինչով է հիմնավորված, դա խիստ կարևոր է, ասենք ինչ է զարգացնում, ինչ է տալի հանրությանը։ Շնորհակալություն։ Ուրեմն առաջին հարցով ակտիվներին վերաբերող շնորները, դա պետական բյուջեից ստացված դրամաշնորների հաշվին ձեռք բերված, այդ թվում նաև որպես նվիրատվություն անհատույց Հանրային հեռուստաընկերությանը, գիտեք, ճապոնական դրամաշնոր ենք ունեցել, որով կառուցվել արխիվը, և կա նաև չինական դրամաշնորը, այդ դրանցից գոյացող գումարների մաշվածքի տարբերությունը, եթե կուզեք, մեր ֆինանսիստը այստեղ է, Տիկին Բոյախչյանը ավելի ստույգ կասի, նաև ռադիոյի հետ այլ գումարները, որտեղ իմ մոտ չկա։ Շնորհակալություն։ Ակտիվներին վերաբերող շնորները, դա պետական բյուջեից ստացված կապիտալ դրամաշնորների մասհանումներն են ամորտիզացիայի տեսքով, ինչպես նաև այլ անհատույց ստացված ակտիվների և այլ պետություններից ստացված դրամաշնորների հաշվին ձերքաբերվել ակտիվ, որը տարիների ընթացքում օգտակար օգտագործման ժամկետի ընթացքում մաշվում է։ Եվ այդ մաշվածությանը համամասնորեն եկամուտ աճանաչվում կոնկրետ այդ տարում, ֆինանսական տարում, դա ֆինանսական հաշվետվությունների սկզբունքների համաձայն է կատարվում, այսինքն սա բոլոր մեր անհատույց ստացված ակտիվների և կապիտալ դրամաշնորներից հաշվին ձեռքբերված ակտիվների հաշվածությունն է այդ տարվա համար։ Ասեմ, որ ամորտիզացիան և բանը ծախսը կազմել է 1 միլիարդ 389 միլիոն, այսինքն սա եկամուտ և ծախս միասին է ճանաչում, որպեսզի ֆինանսական արդյունքի վրա ազդեցություն չունենա։ Սա ակտիվների վերաբերող շնորհների մասով, իսկ ռադիոյի այլ ծախսերի մասով, դա բոլոր մնացած ծախսերն են, կլինի կոմունալ, կապ, գրենական պիտույքներ, բոլոր մնացած, այդտեղ ավելի խոշորացված ատրված հեռարձակումը առանձին, ատրված աշխատավարձը առանձին, քանի որ բոլոր առանձին առանձին մանր գումարներ են, ֆինանսական հաշվետվությունը այդքան մանր բացվածքով չի տրվել, դրա համար ամբողջը միավորվել է մեկ խմբում, կլինի դա նաև շենքի պահպանման ծախսեր, ամբողջը ներառված է այստեղ։ Ես մի փոքր ավելացնեմ։ Երրորդ հարցը մնաց։ Ես ուղղակի մեկնաբանեմ, տեսեք, որպես մասնակից, քան որ աուդիտի ոլորտում եմ եղել, հիմա ներկայացվում է բյուջեի ոչ թե դրամարկղային մեթոդով, այլ տնտեսական դասակարգման, տնտեսական դասակարգման հաշվեգրման մեթոդով այն առաջնորդում, այն շնորները, որ Հանրային հեռուստատեսություն ստացել է տարբեր տարիներին, շենքեր, հիմնական այլ հիմնական միջոցներ և այլն, դրանք այս շնորները դիտարկվել են որպես ակտիվներ և պայմանական պարտավորություններ, և տարիների ընթացքում ամեն տարի ինչքան որ մաշվածքը դրանց լինում, այն մաշվածքի չափով նոր եկամուտ է ճանաչում։ Հիմա որպես եկամուտի մաս, այդ մաշվածքի համարժեքն է, որտեղ ինքը որպես նստում է որպես պարտավորություն, հետո այս տարիների մաշվածքի չափով եկամուտ հաշվեգրման մեթոդով եկամուտ է ճանաչում, դրա մասն է խոսքը։ Առավոտ լուսոցրագիրը ժամանցային տեղեկատվական է, և նրա բովանդակությունը ստեղծվում է շատ ուժեղ հաշվի առնելով այդ ժամերին հեռուստացույց դիտող մարդկանց կարծիքն է շատ ուժեղ հաշվի առնում։ Դրանք հիմնականում տնային տնտեսուհիներ են, չգիտեմ, ասենք դպրոցականներ, ուսանողներ, որոնց ուսման ժամերը ավելի ուշ են սկսում, և ես կարծում եմ, որ դրանով ացելադրված այդ հատվածը, բայց մենք կարող ենք հաշվի առնել ձեր կարծիքը որպես մեկ հեռուստադիտողի կարծիք, պարոն Բագրատյան։ Ուրիշ հարցեր սպարվեցին, ոնց որ հարցեր, հարցականք եք, պարոն Բագրատյան։ Շնորհակալություն, ճիշտ ասած, պաստորեն 7.5 միլիարդի մեջ այդ ձեր նշած 1.3 միլիարդը նույնպես մտնում էր, այսինքն ինքը ոչ թե 7.5 միլիարդ է, այլ օրինակ պայմանական ասած 4.5 միլիարդ, և գումարած այսպիսի
ամորտիզացիոն ծախսեր, որ կազմել է 7, այսինքն բացարձակ թվով ինքը 7.5 միլիարդ ֆինանսավորում չի ստացել։ Պարզաբանենք, որ նաև հանրության համար պարզ դառնա։ 7.5 միլիարդ ստացվել է ֆինանսավորում, բայց բոլոր միջոցառումների մասով, այնտեղ համ ռադիոն է, համ հոգևոր մշակութային է, համ խորհրդի պահպանման ծախսերն է, սա զուտ հաշվեգրման միջոցով ստացված ուղակի հանրային հեռուստաընկերության զուտ եկամուտներն էր, որը ընդհանուր առմամբ կազմել է 6 միլիարդ 181 միլիոն, սակայն իր ֆինանսավորումը եղել է ավելի քիչ։ Ֆինանսավորումը միայն հանրային հեռուստաընկերության փաստացի ֆինանսավորումը եղել է 5 միլիարդ 756։ Ուղղակի այստեղ բյուջեի ֆինանսավորումը մի քիչ խառնվեց հաշվեգրման սկզբունքով եկամուտներին, հաշվարկին, սակայն երկուսն էլ ճիշտ են։ 7 միլիարդ 500 ստացել է ընդհանուր բոլոր ծրագրերի համար։ Շատ լավ, շնորհակալություն եւ ամենա ձեր ի վերջո բոլոր հաղորդումները կարծեմ թե ռեյտինգավորվում են սոցիոլոգիական հարցումների ենթարկվում, թե որ հաղորդումն է, որ առավել հետաքրքրում է հանրությանը։ Այս իմաստով ունեք ցուցանիշ, ասեք ձեր որ հաղորդ ծրագիրն է, որ բացարձակ հեղինակությունի հանրության շրջանում։ Շնորհակալություն։ Մեր ամենաբարձր ռեյտինգն ունեցող, ամենաբարձր դիտելիություն ունեցող հաղորդումները քաղաքական հասարակական հաղորդումներն են, մասնավորապես Պետրոս Ղազարյանի հանրային քննարկումները։ Մեկ ավելացում, եթե կարել է, 7.5 միլիարդ ստացվել է 20 թվականի պետական բյուջեով տարեսկզբին, սակայն վերաբաշխումներով եւ կառավարության որոշ որոշումներով վերաբաշխումները արվել եւ փաստացի տրամադրվել է 7.1 միլիարդ։ Այժմ անցնենք Հայաստանի Հանրապետության Հեռուստատեսության և Ռադիոյի ազգային հանձնաժողովի 2020 թվականի բյուջեի կատարվականին և այդ կատարվականը ներկայացնել պարոն Օհանյանը, խնդրեմ համեցեք ամբիոնի մոտ։ Բարև ձեզ, ես հանձնաժողովի անդամ եմ, առաջ համարվում էի հանձնաժողովում փոխնախագահ, հետո այդ պաշտոնը վերացվեց, Հակոբյան Տիգրանը ներողություն էր խնդրել, որտեղ բողոքներ կային բավականին, մնաց այնտեղ, իսկ բյուջեի ներկայացումը, դե իհարկե հանրային հեռուստաընկերության խորհրդի միլիարդներից հետո մեր բյուջեն 313 միլիոն 965.900 դրամ, դա ըստ պլանի, ճշտված բյուջեն 330 միլիոն 267.000, փաստացին կազմել է 326 միլիոն, Խնայողություն են կարել 3.786.000, պարգերման տրման ֆոնդից 7.206.000 փոխանցվել է զինվորների ապահովության և Հայաստանի համահայկական հիմնադրամին, կառավարության կողմից բյուջեն և ազդեցում կազմել է 15.536.200 դրամ։ Մեր ընդհանուր բյուջեի 81%-ից ավելը կազմում է աշխատավարձի ֆոնդը։ Մնացածը բան չկա ասելու, եթե հարցեր կլինի, կարող եմ պատասխանել։ Կան հարցեր։ Լսում ենք պարոն Բարքյաթյան, ձեր հա։ 81% ստացպեք, մնացած ստացպեք, մնացած դա մեզ հետարգրում, աշխատավարձից բացի ինչ է կարել։ Դու չունեք ձեզ մոտ։ Չէ, ես չունեմ իմ մոտ։ Պարոն Հայրապետյանն ասեց, տենց որ գնա, երկար կտև, ես կարող եմ փոխանցել ձեզ միատ։ Բայց մեկնաբանեք նաև, էդ ի՞նչ ծախսեր եք արել, 18%-ը։ Ուրեմն, քաղաքական, դատական, պետական, չէ, սպարքեվատրումներն է, էներգետիկ ծառայություններ, կոմունալ ծառայություններ, կապի ծառայություններ, ապահովագրական ծախսեր, ներքին գործուղումներ, արտասահմանյան գործուղումների մասով բոլորը համվել է։ Պարոն Օհանյան, այս ծախսային հոդվածներ, եթե թվեր եք, թվերով ասեք։ Իհարկե, ասեմ թվերով։ Ուրեմն, կոմունալ ծառայություններ 103.000, կապի ծառայություններ 4.891.000, ապահովագրական ծախսեր 120.000, ներքին գործուղումներ 1.166.000, սա պարտադիր էր, որտեվ մարզերը գնալ և վերահսկել առանց գործուղման անհնար է, արտասահմանյան ասի, դուրս է եկել համակարգային ծախսեր, համակարգչային 670.000 դրամ, սա բաժանորդագրությունն է, տեղեկատվական ծառայություններ 100.000, կառավարչական ծառայություններ 0, ներկայացական ծախսեր 500.000 դրամ, ընդհանուր բնույթի այլ ծառայություններ 12.500 դրամ և այսպես էլի, գրասենյակային նյութեր, չգիտեմ, տրանսպորտային նյութեր, դե հետ եմ ասում ես, բա, ասում եմ, մետ թվեից հետո,
Շնորհակալություն, պարոն Բաքսյանին արձագանքում եք, թե զավարարվեցեք։ Ճիշտ ասած, ես որ մտածեցի դուք 330 միլիոնի մասին ասացիք եւ դա 330 միլիոնից ասացի 81%-ից ավելը կազմում է։ Դե մոտ 20%-ը ենթադրվել, որ մի 66 միլիոն պետք է լինի այլ ծախսեր, բայց ձեր ներկայացածը 1 միլիոն դրամ ստացավ։ Ընդհանուր որ գումար են գալիս այդքան կանգնում է իհարկե։ Հա։ Դե ուրեմն փոխանցել կարելի է։ Մի հատ էս վերջի բավական երկար տարիների ընթացքում առաջ անգամ մեր բանը հնացել է մշտադիտարկման սարքը, հա, Ֆոբոսը 2003 թվի էր։ Եվ ծրագիրներ հնացել է բնական ինքներ աճել։ Այս տարի պետությունը նույնիսկ չգիտեր, որ արտահերտ ընտրությունա լինելու, գումար հատկացրեց, թարմացրեցինք սարքը, որ հնարավորությունա տալիս միանգամից 8 տեսալեսողական մեդիա մշտադիտարկել։ Ու բավական առաջընթաց էր։ Այդ է եղել։ Մնացածը մեր մոտ միշտ այդպես է։ Նույնիսկ անցած տարի 88% էր աշխատավարձը։ Կներեք, մի միջոցառում կա 31001, հեռուստատեսային ռադիո հանձնաժողով տեխնիկական հագեցվածություն 29,328,000, եւ ընդ էլ նշվեց, որ նաեւ կապի միջոցները 4 միլիոնի կարգի գումար, եւ այս մեծ թվերը, որ գումար ենք, եւ մնացած թվերը հնարավոր է 10 միլիոնը մոտիկան։ Ընտրվեց, որը եկան Ռուսաստանից, եկան, իրանք մոնտաժն արեցին, գնացին, թարմացվեց, չէին կարում հիշողությունը պահենք եւ այլն եւ այլն։ Այդ մեկն է եղած ախսք։ Մնացածը սովորական ընթացակարգային է։ Շնորհակալություն, պարոն Նոյանյան, հարցեր չկան, դուք կարող եք դեթերս զբաղեցնել։ Մնաց վերջին զեկույցը եւ այս պահին վարչապետի աշխատակազմի Սփյուռքի գործերով գլխավոր հանձնակատար պարոն Սինանյանը տեղում չի, իր փոխարեն կներկայացնի զեկույցը։ Սարա Անջարգորյան, ներկայացրեք։ Հարգելի գործընկերներ, այժմ ձեզ եմ ներկայացնում Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի 2020 թվականի ծրագրերի ֆինանսական ցուցանիշները։ Ուրեմն համավարակով եւ պատերազմով պայմանավորված մեր մի շարք ծրագրերը 2020-ին իրականացվեցին կամ առցանց կամ պարզապես հետաձգվեցին։ Այսպիսով Հայաստան Սփյուռք գործակցության ուղղության շրջանակներում ստացվել է հետևյալը. Քայլ դեպի տուն ծրագիրը, որի համար հատկացված էր շուրջ 139,874,000 դրամ, այս ծրագիրը, որը պահանջում է իհարկե, որը մասնակիցները ֆիզիկապես ճանապարհորդ են Հայաստան, առցանց կատարեցինք և 201 հոգի մասնակցեց այս ծրագրին և ծախսվել է շուրջ 9,455,000 դրամ, բուջեի վերադարձվել 130,419,000 դրամ։ Սփյուռքի երիտասարդ առաջնորդների վերապատրաստում ծրագիրը, որը նույնպես պահանջում է, որ մասնակիցները ֆիզիկապես ճանապարհորդ են Հայաստան, համավարակի պատճառով ընդհանրապես չի իրականացվել և 25 միլիոն դրամը վերադարձվել է բուժե։ Իգորց ծրագիրը Հայաստանի կառավարման համակարգում սփյուռքահայ մասնագետների սկզբում նախատեսված է եղել 20 մասնագետների համար, բուժեն կազմում էր շուրջ 90 միլիոն դրամ, քանի որ և Սփյուռքի և Հայաստանի պետական համակարգի կողմից հետաքրքրությունը մեծ էր, վարչապետի համաձայնությամբ որոշվեց ընդունել 100 մասնագետի։ Դա նշանակում էր իհարկե, որ բուժեն ևս պետք է ընդլայնվեր։ Այդ պատճառով համաժողովների բուժեից գումար հատկացրեցինք Իգորցին և Իգորցի բուժեն դարձավ շուրջ 176 միլիոն դրամ։ Համավարակի և պատերազմի հետևանքով փոխարեն 100 սփյուռքահայ մասնագետ, 54 սփյուռքահայ մասնագետ ժամանեցին Հայաստան։ Բուժեից ծախսվեց ավելի քան 59 միլիոն դրամ, մնացած 116,562,000 դրամը վերադարձրեցինք բուժե։ Ուրեմն մեր իրազեկման ծրագրի հետ կապված, որին հատկացված էր 60 միլիոն դրամ, պատերազմից հետո բուժեի կրճատումների հետևանքով օգտագործվել է շուրջ 14,990,000 դրամ, 45 միլիոնը վերադարձվել է բուժե, պատրաստվել են անիմացիոն տեսանյութներ, ֆիլմեր, հաղորդումներ եւ այլն։ Աշխատանք Սփյուռքի համայնքներում ծրագրին հատկացված է եղել 125 միլիոն դրամ, սա ուրեմն մեր Սփյուռքի համայնքներ ճանապարհորդելու համար բուժեն էր։
Համավարակի հետևանքով ծախսվել է միայն 5,522,000 դրամ, մնացածը 119,477,000 դրամը վերադարձվել է բուժե։ 2020 թվականին մենք հասցրեցինք 4 գործողում կատարել՝ Ռուսաստան, ԱՄՆ, Լիբանան եւ Վրաստան, եւ իհարկե Լիբանանը կապ ուներ պայթունի հետ։ Աջակցություն Վրաստանի հայալեզու լրատվամիջոցներին, այդ ծրագրին հատկացված է եղել 10 միլիոն, ծրագիրը ամբողջությամբ կատարվել է։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության զարգացման գործընթացներում Սպյուրքի ներուժի ներգրավում ուղղության մասով ստացվել է հետևյալը. Սպյուրքի համայնքների ուսումնասիրությունների իրականացում և ներուժի բացահայտում և Սպյուրքի ներուժի վերաբերյալ տվյալների համակարգերի ներդրում միջոցառումները կառավարության համապատասխան որոշմամբ երկու միջոցառումները միավորվել են և ստեղծվել է մեկ միջոցառում, որը հիմա կոչվում է Սպյուրքի մարդկային ներուժի վերահանում, դրա քարտեզագրում և տեղեկատվական բազայի ստեղծում միջոցառումը, որը պատերազմով պայմանավորված չի իրականացվել 2020-ին, սակայն այս տարի 2021-ին այն արդեն սկսել ենք իրականացնել, սակայն 2020-ի գումարը վերադարձվել է պետ բուժե։ Սիրիահայ ուսանողների ուսման վճարի համար հատկացված է եղել ավելի քան 4,990,000 դրամ, ամբողջությամբ ծախսվել է, օգտվել են 26 սիրիահայ ուսանողներ։ Համահայկական համաժողովները բնականաբար չենք կարողացել իրականացնենք կովիդի պայմաններում, ինչպես որ նշեցի, գումարի մի մասը վերաբաշխվել է և հատկացվել է իգործ ծրագրին և մի մասը սիրահայ ուսանողների վճարին, մնացած 83,871,000 դրամը վերադարձվել է բուժե։ Այսքանը մեր ֆինանսական մասով։ Հարցեր կան։ Պարոն Հովանեսյան, շնորհակալություն, ես մի հարց ունեմ, նոր հենց մենք խոսում էինք այդ մասին, Սպյուրքի ներուժի օգտագործումը գիտական ասպարեզում, շատ լավ կլներ, կարող մի քիչ ուշացել ենք այս տարիների ընթացքում, որովհետև հայտնի է օրինակ, որ նույն այդ բայրակթարների մասին, երբ խոսում ենք, աչքը, որը Կանադայում էր արտադրվում, այդ ինժեներական խմբի մեջ հայ աղջիկ կար, Մարալ կարծեմ անունով, ազգանունը չեմ հիշում, և նման տարբեր NASA-յում մենք ունենք բավականին լուրջ պոտենցիալ, Օքսֆորդում ունենք, Քեմբրիջում ունենք, կենսաբանական տեխնոլոգիաների վրա աշխատող մարդիկ ունենք, մենք միշտ մտածել ենք, որ այս մարդկանց անպայման ամեն գնով պետք է բերել Հայաստան, ես օրինակ դեմ եմ այդ մոտեցմանը, այդ մարդիկ պետք է մնան իրենց հաստատությունները, որտեղ նույն այդ Օքսֆորդում աշխատող մեր գործընկերը, ասենք հելիումով փորձեր անում, որը մենք չենք կարող ապահովել, հա, և այսօր ընդունված պրակտիկա, որ ֆիզիկայի օրինակ ինստիտուտը արագացուցիչը մեզ չի աշխատում, բայց իրենք գնում են ՑԵՌՆ, գնում են Դուբնա, այնտեղ անում են իրենց հետազոտությունները, այսինքն այդ մոբիլիթին, որ գոյություն ունի, շատ կարևոր է։ Հիմա մենք պետք է մաքսիմում, միգուցե դուք գիտպետկոմի հետ համատեղ տարաբնույթ ծրագրեր մշակեք հստակ պետական պատվերով, այսինքն հստակ ասենք ինչ ենք ուզում, մենք ուզում ենք 5 տարի հետո ունենանք երկնքում արբանյակ, և սրա համար պատրաստ է պետությունը դրամադրել, չգիտեմ, 5 միլիարդ դրամ, հա, և այս ուղղությամբ արվող աշխատանքները, ես կարծում եմ, թե ստրատեգիական պլան մշակվի, մենք այստեղ ահռելի ներուժ ունենք և ահռելի աշխատանքի ծավալ ունենք, և այդ մարդիկ մնալով իրենց երկրներում, իրենց աշխատանքին կարող են հսկայական նպաստ բերել Հայաստանին։ Այս իմ հարցը սրան է վերաբերվում, այս ուղղությամբ արվող ինչպիսի աշխատանքներ ունենք։ Իհարկե, շնորհակալություն հարցի համար, շատ կարևոր հարց է։ Ուրեմն մեր գրասենյակը ստեղծվեց 2 տարի առաջ, առաջին, պատկերացրեք, որ առաջին հարցը, որ մի անգամից հասկացանք, որ մեզ պետք է օդ ու ջուրի նման, դա Սպյուրքի ներուժը ներառել մեր կառավարման համակարգում և ընդհանրապես, ինչպես որ դուք եք ասում, այդ ներուժը կարողանանք ճիշտ օգտագործել։ Հիմա դրա հիման վրա մենք ստեղծեցինք այս իգոր ծրագիրը, մի քիչ տարբեր է ձեր ասացից, այսինքն իգոր ծրագիրը պահանջում է, որ այդ մարդիկ մեկ տարի ֆիզիկապես այստեղ լինեն, ինչ
ինչու, որովհետև մենք զգում ենք, որ մինչև պրոֆեսիոնալը իր մաշկի վրա չզգա այդ համակարգը, ինչա ներկայացնում իրանից եւ ինչ դժվարություններով մենք անցնում ենք այդ ամեն ինչով, դժվար կլինի, որ հեռվից կարողանան մեզ օգնել, բայց ձեր ասածը, ճիշտ ասած, այս վերջերս նաև նոր ծրագիր ենք մշակում, պրոֆեսիոնալներին ասում ենք, լավ, չեք կարող մեկ տարի գաք կամ ընդհանրապես գաք Հայաստան, խնդրում եմ դուք ձեր տեղերում, ինչպես որ դուք ասեցիք, օգտակար եղեք մեր երկրին եւ երկու շաբաթ առաջ ենք նամակներ ուղարկել բոլոր գերատեսչություններին եւ հարց ենք տվել, որ եթե դուք ամենահզոր պրոֆեսիոնալները ուզենայիք կոնկրետ ձեր համակարգում, ինչ կլիներ, եւ հիմա արդեն համակարգից այդ նամակները ստանալու ենք եւ գտնելու ենք այդ մարդկանց, չնայած ես կարծում եմ գոնե մեկ կամ երկու ամիս լավ կլինի այդ մարդկանց բերենք այստեղ, թող արերես հանդիպեն մեր համակարգի ներկայացուցիչների հետ, հետո նոր հերվից մեր հետ աշխատեն։ Ես կարծում դա կարելի է կոնֆերանսի տեսքով անել, մեծ գիտական կազմակերպված Սփյուռքի անձնակատարի Գրասենյակի կողմից, եւ այդ կոնֆերանսի ժամանակ հստակ թիրախային դնելով այն նպատակը, որ գալու են տարբեր խմբեր, տարբեր փենելներ, եւ այդ փենելների արդյունքում ձևավորվելու են խմբեր, որոնք ստանալու են ֆինանսավորում, որոնք անելու են կոնկրետ այս կամ այն ծրագիրը։ Հասկանում եմ, որ բարդ է սա, հեշտ չի անելը, բայց այստեղ պետք է ներգրավել բարձր տեխնոլոգիաների արտադրության նախարարությանը, կրթության նախարարության գիտական կոմիտեին եւ Սփյուռքի հանձնակատարի Գրասենյակին, որտեղ ձեր գործունեությունը այնպեսին է, որ խաչվում է բոլոր ոլորտների հետ։ Սա մի դիտարկում, երկրորդ օրինակ գերեք մի հատ գործարանի տիրոջ հետ էինք զրուցում, որը ներգրաված է ալկոհոլային բիզնեսում, եւ այստեղ հետաքրքիր մի բան ինքը ասեց, որ ամեն տարի էկոնոմիկայի նախարարությունը մեծ գումարներ է ծախսում տարբեր տեսակի այդ բաներին, ինչա կոչվում այդ ստենները, որ դնում են ցուցահանդեսների մասնակցելու Պորտուգալիայում, Իտալիայում եւ այլն, բայց դրանից հետո զրո արդյունք է գրանցվում, այսինքն որևէ պայմանագիր չի ստորագրվում, որևէ բան չի ստորագրվում եւ դուրս է գալի, որ այդ գումարները փոշիանում են։ Հիմա առաջարկը հետեւյալներ, ես ուզում եմ հնչեցնել, որ թիրախավորեն կոնկրետ երկրների, օրինակ, չգիտեմ, նախկին Վարշավյան պայմանագրի երկրներ, Չեխիա, Լեհաստան եւ այլն, եւ այդ անել այդ երկրների օրեր Հայաստանում, այդ երկրների տուրիստների համար որոշակի արտոնություններ անել, օրենքով միգուցե ԱԱ-ից ազատում եւ այլն, որպեսզի իրենք զգան, որ Հայաստանը այն երկիրն է, որտեղ իրենց լավ են ընդունում եւ իրենք կունենան որոշակի արտոնություններ։ Երեք երկիր վերցնել թիրախային, մասնակցել նրանց բոլոր ցուցահանդեսներին, նրանց հետ կապված անել օրեր Երևանում եւ ցույց տալ, որ մենք ուզում ենք դրանց հետ առավել խորքային հարաբերություն ունենալ, որը կբերի նաեւ որոշակիորեն բիզնեսի ուրեմն աճին։ Իհարկե սա միգուցե ուղիղ չի առնչվում ձեր գործառույթներին, ես դա էլ եմ հասկանում, բայց ես ուզեցա դա հնչեցնեմ, որպեսզի հնարավորության դեպքում սա էլ դիտարկեք։ Շնորհակալություն։ Պարոն Բաքրատյան, ձեր հարց։ Ճիշտ ասած, ես գործընկերոջս հարցի տրամաբանությունը շարունակեմ ու քաղաքական հարթակի իմաստով տարիներ շարունակ հնչեցնում ենք հանրության տարբեր շերտերում, որ ժամանակն է, որ մենք երկպալատ խորհրդարան ձևավորենք։ Հիմա դրա նպատակը Սփյուռքի ներուժը օգտագործելն է։ Հիմա, քանի որ նաև ժամանակներն այնպիսին են, որ չի բացառվում, որ մի օր սկսվի իսկապես դրա իրական աշխատանքները, արդյոք չեք պատրաստվում հենց on-line տարբերակով փորձել ունենալ, օրինակ, պայմանական ասած, վերին պալատի պատկերը տարբեր երկրներում կազմակերպի on-line ընտրություններ, ընտրվել ներկայացուցիչներ, փորձնական փորձենք որոշակի հարցեր, որ հանրային քննարկման առարկա են, քննարկել այդ իրույթում, հասկանալ, եթե մենք երկպալատ խորհրդարան ունենանք, ինչպես է գործելու, որովհետև գիտեք, հաճախ հարց է առաջանում, որ լավ, ընտրեցինք այդ խորհրդարանը, բայց այդ մարդիկ Կանադայից, Ֆրանսիայից, Գերմանիայից իրենց աշխատանք պիտի թողեն գան նստենստեղ աշխատեն, թե ոչ։ Որպեսզի սա հասկանանք, միգուցե փորձական ծրագիր դնենք, այդ on-line
ձևով սա հասկանանք ամբողջովին, հետո նաև հասկանանք։ Միգուցե նաև հնարավոր է, որ օնլայն ոչով մնա այդ երկպալատ խորհրդանը, մի պալատը մնա աշխատի իրենց երկրներում, բայց մասնակցեն օրինակ խորհրդակցական ձայնի իրավունքով կամ առանձին միջազգային հարցերի հետ կապված իրենց քննարկումներին մասնակցեն։ Մի խոսքով, մի տարբերակ, որը մենք գերադասենք, որ լիներ, առնվազն պիլոտային ծրագրով փորձեիք ներդնել որպես հանձնակատար այս աշխատանքները նախնական տեսքով ունենալու համար։ Շնորհակալություն հարցի համար։ Ճիշտ ասած, այս թեման անընդհատ շոշափում է եւ մեր կողմից, եւ Սփյուռքի կողմից, որ ինչու այսպիսի, չասեմ կառույց, բայց ինչ որ հարթակ, ինչ որ եւ տարբեր ձևերով են առաջարկում, նույնիսկ այսպես, ոնց են ասում հայերենով, proposal-ներով են հանդես գալիս մեր սփյուռքահայ հայրենակիցները, որ ինչպես ձևավորենք սա։ Մտածել ենք, ընդհանրապես խոսել ենք, խորհրդակցություններ ենք ունեցել դրա մասին, բայց ուղղակի այս 2020-ը մեկ աղետ մյուս աղետից հետևից ենք վազել ու չենք հասցրել ուղղակի այդ խորը մտածելը, որ պետք է մտածենք դրա հետ կապված, եւ իհարկե ձեր հետ միասին խորհրդակցելով այդ կառույցը ստեղծենք կամ այդ առաջի քայլը անենք, բայց այդ, որ միտքը կա եւ Սփյուռքից պահանջված է այդ միտքը, դա հստակ է։ Շնորհակալություն պարոն Բաքրատյանի մտքի հետ համաձայն եմ։ Կարծում նաև մենք սահմանադրական խնդիրներ ունենք տարբեր օրինակ պաշտոնների համար, մասնագիտական օրինակ հաշվի քնիչ պալատի անդամի համար, կոռուպցիայի հանձնաժողովի անդամի համար, մենք չենք կարող ռեսպուբլիկային դիտարկել որպես այդ պաշտոնների համար, որը կարծում սխալ է, պետք է մենք նաև այդ մասեր փոփոխություններ կատարենք, հնարավոր լինի պրոֆեսիոնալ կադրեր նաև մեր հայրենակիցներին ներգրավել պետական շինության մեջ։ Նաև կուզեի իմանալ ձեր գրասենյակը քանի աշխատակից ունի եւ մոտավոր պապամած ասերը որքան են կազմում, եւ մյուս հարցը ձեր աշխատանքը Սփյուռքի հետ ինչ կառույցներով են տեղի ունենում, այսինքն դու կառույցներ բացի Հայաստանից Սփյուռքում ունեք եւ այս ձեր աշխատանքն է Սփյուռքի հետ ինչ ձեւով է կազմակերպում։ Շնորհակալություն։ Շատ լավ, ուրեմն քաղ ծառայողները 19 հոգի են, մենք ունենք նաև 2 փորձագետ և 5 հատ իգորց ծրագրի մասնակից, այսինքն թիմը 27, կարծեմ 27 հոգի ենք, բայց պատրաստվում ենք, ուզում ենք ընդլայնվել մինչև 50 հոգի, այդ կառուցված կկա, ամեն ինչը կա, ուղղակի իրավիճակի պատճառով չենք այդպես արագ տեմպով չենք աշխատել այդ կառուցվածքի հետ կապված։ Մյուս հարցը ինձ կհիշեցնեք, խնդրում եմ։ Ձեր աշխատանքն է Սփյուռքի հետ, ոնց են իրականացում, կառույցներ ունեք Սփյուռքում, թե ամբողջ աշխատանքները ուղղակի այստեղից է կազմում։ Մեր գրասենյակը իհարկե կառույց չունի Սփյուռքում, եթե կառույց Հայաստան Հանրապետության կառույցի հետ պետք է աշխատենք տեղում, պարզ է աշխատում ենք դեսպանների հետ և այնտեղի կոնսուլի հետ, բայց իհարկե Սփյուռքը շատ, գիտեք, հետաքրքիր է աշխատել, կա ավելի հին կազմակերպությունները, որի հետ կարելի ասել շաբաթական աշխատում ենք, այսինքն շատ ավելի հեշտ է կառույցների հետ աշխատել, որը կան և գիտես ղեկավարը ով է, ինչ և ինչով են զբաղվում, շատ ավելի դժվար է, որովհետև հիմա գնալով Սփյուռքի այդ կառույցները չեն, ինչպես ասեմ հայերենով, represent չեն անում, հա, բոլոր մեր Սփյուռքին չեն ներկայացնում։ Դե Սփյուռքի հանձնակատարի գրասենյակը ունի սփյուռքահայ որպես գրասենյակի ղեկավար, դրա համար մեկ-մեկ հայերենս չի հերիքում, և այդ պատճառով մենք արդեն սկսել ենք աշխատել սեկտորային, այսինքն բժիշկների հետ, ինժեներների հետ, իրավաբանների հետ, և այսպես ենք սկսել թիրախավորել մեր աշխատանքը, այսինքն մի կողմից մեծ կառույցների հետ, որ կան և միշտ կլինեն, մյուս կողմից այսպես պրոֆեսիոնալ խմբերի հետ, և իհարկե նաև անհատների հետ, ինչ ձևով ենք աշխատում, երկու խումբ, մեկը
մեր ինվեստորները, ներդրողները, այսինքն Սպյուրքի ներդրողները, երբ որ ընդհանրապես ուզում են նոր ներդրում անեն կամ ընդհանրապես ինչ-որ պրոբլեմներ կան ներդրումների հետ կապված, ճիշտ է մեր էկոնոմիայի նախարարությունը նաև զբաղվում է դրա հետ, բայց մենք էլ ենք նաև առնչվում այդ հարցի շուրջ, և բարերարներ, անընդհատ մենք Սպյուրքի բարերարների խմբերի հետ ենք աշխատում, այսինքն իրանց բարեգործական աշխատանքը, որպես կարողանան սահուն ձևով այստեղ կազմակերպել։ Կարողացա պատասխանել ձեր հարցը։ Եղավ, շնորհակալություն, ուրիշ հարցեր ունենք, եթե չկան հարցեր, քանի որ վերջին զեկույցը այսքանով ավարտում ենք, շնորհակալություն, հավստեցում։ Շնորհակալություն, խնդրեմ։